Pari o sirene, pari ego los angelosen, aiso gmianak noren, ais amanori, kishere miasin donelu, vorbesi aotnerov, e parapanutyunerov, deroch kahin arche modenank, e orhnial. Tarime skesink, arachin varganen skesial, vorbesi dere mer yegor darin orhne, e mezi arachnorte, i janabarneu meche, alaveli modenank iren, alaveli nevirvink iren, alaveli hansnevink iren, inzi hede sonan diginas, vor ինձի պիտի օգնե այս արիթով, որպեսի կարենանք այս ժամանակ անցնել, մոտավորապես երկուս կեսեն երեք ժամ միասին իրար հետ պիտելանք այս երեկո և օրհնյալ ժամ պիտի անցնենք. Ամեն. Ամեն, ամեն. Բարև ձեզ, սիրելիներ, ուրախ ենք, որ այսօր ևս մեկ անգամ կարողացանք ևս մեկ տարի այս հաղորդումը բերել, շատերը սպասում էիք և հարցնում էիք, եթե պիտի այս տարի լիներ այդ հաղորդումը, թե ոչ, օրհնանքով, աղոթքով դիմավորենք նոր տարին։ Շատերդ արդեն դիմավորեցիք, շատերդ դիմավորելու եք, շատերդ շատ մոտիկ եք, սո աշխարհի տարբեր ծայրերից միանալու են մեզ հետ հովիվներ, աստծո ծառայողներ, աստծո սիրելիներ, որ պետի աղոթեն, պետք է աղոթեն և օրհնեն մեր 2023 թիվը, ամեն, եկեք աղոթքով ուրախությամբ սկսենք և թող Տերը լցնի մեր սրտերը ուրախությունով այսօրվա օրը, ամեն, ամեն, և մեզի գմիանա սկսենք, ուզես աղոթե, ամեն, Հայր Աստված, շնորհակալություն ենք հայտնում քեզանից, փառավորում ենք քո սուրբ անունը, Տեր, բարձրացնում ենք այս 3 ժամը Եվ տալիս ենք քեզ Տեր մինչև նոր տարին դիմավորելը, կխնդրենք, որ դու առաջնորդես, քո Սուրբ Հոգու ներկայությունը թող թափվի ամեն ժողովրդի, ամեն մասնակիցների և ամեն դիտողների վրա, Տեր կխնդրենք, որ 2023 թիվը մտնենք ուրախությունով, շնորհակալություն ենք հայտնում քո սիրո համար, որ դու ես մեր հավատքի սկիզբը և դու ես մեր հավատքի վեմը, մենք շնորհակալ ենք, փառք ենք տալիս քեզ Տեր Հիսուս և կխնդրենք Տեր, որ քո ներկայությունը այստեղ ուրախություն բերի ժողովրդի մտքերի և սրտերի մեջ, Հիսուսի անունով խնդրեցինք, ամեն։ Մեզի գմենյանան, սիրելի մեր եղբայրը և քույրը, Լևոն և Սուզանան Ավոյան, որ ներկայիս Հայաստան կգտնվին իրենք, իրենք գտնագին միացյալ նահանգներ, բայց այցելությունով կգտնվին Հայաստան, հրամեցեք, ժամանակը ձեզի է։ Բարև ձեզ, սիրելի սիրելիներ, սիրելի Նազարեթ եղբայր, Սոնա քույր ու մյուս բոլոր դիտողներ, մենք էլ մեր հերթին ուզում ենք շնորհավորել նոր տարին Սուրբ ծնունդը, Քրիստոսի ծնունդը, հալելույա։ Իսկապես հրաշալի է, որ Աստված մեզ պահեց մինչև այս պահը և
հնարավորություն է տվել մտնելու 2023-ի մեջ։ Մինչ ուրեմն խոսքը փոխանցելու Սուսաննային ու աղոթելու, ընդհանրը 1 րոպե իմ սրտում այն ինչ որ ձևավորվել է, Աստված ձրել է 2023-ի համար, ուզում եմ արագ կիսվել։ Վերջերս ես խորհում եմ ուրեմն Եսթերի գրքի շուրջ, եւ ինձ համար շատ հատկանշական է, երբ Եսթերը երբ որ մտնում է թագավորի մոտ, արդեն Համանի այդ հայտնի հրամանից հետո, որ պիտի բոլոր ազգերը սպանեին կոտորեին հրյաներին, եւ թագավորի կնիքով կնքված, եւ այդ ժամանակ փաստորեն ինչ է տեղի ունենում, Եսթերը երբ որ մտնում է արգելված թագավորի թույլտվությունը չստացած, մտնում է թագավորի մոտ ասելու, թե իր ժողովրդի համար օգնություն խնդրելու, թագավորը այդ ժամանակ պատասխանում ասում է, որ Եսթեր 5:3, ասում է թագավորն ասեց նրան, ինչ ես կամենում Եսթեր թագուհի, ինչու քո, ինչ է քո խնդրանքը, մինչև թագավորությանս կեսը քեզ կտրվի։ Եվ ես մտածում էի, քանի որ արդյոք այլ ընտրանք չկար այն բանին, որ ասենք օրինակ Համանի այդ թունավոր ու թշնամական հրամանը, որ կոտորեին բոլոր հրեաներին, այլ ընտրանք, ասենք պատերազմելուն այլ ընտրանք, դիմադրությանը այլ ընտրանք արդյոք չկար։ Եվ ահա մանավանդ, որ թագավորն ասում է, ես ինձ ինչ ես ուզում, որ քեզ տամ, մինչև թագավորությանս կեսը։ Օրինակ լուծումներից մեկը կարող էր լինել, որ Եսթերը ասել, այո, ինձ մի տարածք տուր քո թագավորության մեջ, որտեղ քո մարած ու պարսից թագավորի օրենքները չիշխեն, և իր ժողովրդին տեղափոխեր ընդեղ, և դա լուծումներից օրինակ մեկը կլիներ, այսինքն դիմադրությանը պատերազմելուն ինքնապաշտպանությանը ինքնապաշտպանության փոխարեն։ Բայց ոչ, ինչ հետաքրքիր է, Եսթերը եւ Մորդեքայի խորհրդով գնացին ինքնապաշտպանության, գնացին պատերազմելու, գնացին թշնամու դեմ զենքով դուրս գալու եւ թշնամու զենքով հաղթելու։ Շատ հետաքրքիր է։ Եվ ահա, եւ մի համար էլ կարդամ ու վերջացնեմ, եւ մանավանդ տեսեք, 4:16-ում Եսթերը Մորդեքային ասում է, գնա հավաքիր Շուշանում գտնվող բոլոր հրյաներին եւ ծոմ պահեցեք ինձ համար 3 օր ու գիշեր, ցերեք, ոչ կերեք, ոչ խմեք, ես էլ իմ նաժիշների հետ այսպես ծոմ եմ պահելու, ու այսուհետև կգնամ թագավորի մոտ, թե օրենքից դուրս է, եւ եթե կործանվելու եմ, թող կործանվեմ։ Այսինքն փաստորեն Եսթերը ասեց, որ գնա հավաքիր բոլորին, հիմա միաբանվեք, ծոմ պահեք ու աղոթեք։ Փաստորեն իմ սրտում դրվել է, որ ես որպես մաղթանք 2023-ը թող դառնա, թերևս Աստված ուզում է, որ մեզ համար դառնա, ոչ թե այնպես սկզբում ասեցի, որ ենթադրեն կոմպրոմիսային լուծում գտնելու սատանայի հետ, աշխարհի հետ, չգիտեմ, մեր կառավարությունների հետ, այլ ընդհակառակը 2023-ը պիտի դառնա պատերազմելու, պիտի դառնա պատերազմով սատանայի գլուխը ջախջախելու, հոգևոր պատերազմի տարի թող դառնա, իմ մաղթանքն է, իմ կոչն է, ինչ է, մանավանդ որ ասում է, նա քո գլուխը պիտի ջախջախի, եւ դու նրա գարշապարը խայթես։ Ես հավատում եմ, որ երբ որ մենք միաբանվենք, ինչպես Եսթերը Մորդեքային ասեց, ինչպես հրյաները ճանաչ միաբանվեցին աղոթքով, աղոթքի պատերազմով, եթե մենք միաբանվենք, այն հաստատապես պիտի ազդի մեր ժողովրդի ճակատագրի վրա, մեր հոգևոր զարթոնքի վրա, ամեն, որովհետև ես համարում եմ, որ մեր ժողովրդի վիճակը, թե ես Լաչինի միջանցքի փակումը, թե շատ արհավիրքներ, այս բոլորը Աստված թույլ է տալիս իր եկեղեցին, ինձանից սկսած, մեզանից սկսած, արթնացնելու, միաբանելու եւ հոգեվոր պատերազմի մեջ մտնելով, սատանայի գլուխը ջախջախելով, մեզանից կորսվածը հետ վերադարձնելու, ամեն։ Ես էլ եմ սիրելիներ ուզում միանալ այս մաղթանքին, շնորհավոր ամանոր եւ Սուրբ Ծնունդ, մեծ հույսով, մեծ ուրախությունով մտնում ենք նոր տարվա մեջ, հավատքով, որ մեր Տերը մեզ հետ է եւ ամեն բան պատրաստված ունի մեզ համար, ինձանից սկսած յուրաքանչյուրիս համար, որ մենք ապահով եւ ուրախ եւ խաղաղ լինենք,
իր մեջ, որովհետև նա մեր ամենն է։ Եվ որպես մաղթանք, իմ սրտիս մաղթանքը նախ եւ առաջ ինձ համար եւ ամեն մեկիս համար այս նոր տարվա մեջ կուզեմ, որ էլ ավելի մեծ սիրով սիրեմ Տիրոջը եւ սիրեմ իմ եղբորը եւ իմ քրոջը, որովհետեւ մենք միմյանց ունենք Հավիտյան։ Ամեն բան կանցնի, բայց մենք միմյանց Տիրոջը ունենք եւ միմյանց ունենք Հավիտյան։ Թող մեր սերը առատանա եւ խաղաղությունը շատանա։ Եթե մենք ուզում ենք աշխարհի վրա խաղաղություն, ապա այդ խաղաղությունը նախ պիտի սկսվի իմ սրտից, մեր սրտերից, ու տարածվի ու ընդարձակվի։ Թող որ Տիրոջ այդ սիրո խաղաղության գետերը հորդան ինձանից ու քեզանից ու մեզանից յուրաքանչյուրից։ Ամեն։ Սա իմ մաղթանքն է, աղոթենք։ Աղոթենք այո։ Փառքես գոյություն քեզ երկնավոր հայր։ Փառքես Տեր մեզ 2022 թվին պահելու, կերակրելու, կյանք շնորհելու, խնամելու համար Տեր, փառքես Տեր։ Փառքես նաև, որ մեզ հնարավորությունս տվել, կյանք ես տվել 2023-ի մեջ թևակոխելու։ Օ՜, Տեր, ինձանից սկսած քաջացրու, զորացրում ես Տեր, որպես քո մեկ եկեղեցի Տեր Հիսուս, նախ Տեր մեր սրտերը լայնացրու, որպեսզի մենք իրար նայենք քո աչքերով, որպես քո զավակների, որպես քո մեկ եկեղեցի, քեզ են բերում բոլոր դիտողներին, քեզ են բերում աշխարհի բոլոր քո զավակներին Տեր, մասնարպես այս հաղորդմանը մասնակցող Տեր, օ Տեր ջան, դիր մեր մեջ, որ մենք սիրենք իրար, միաբանվենք իրար, ու ինչպես Եսթերի գրքում Տեր ջան, քո խոսքով զինված Տեր, քո հոգու զորությամբ Տեր ջան, լցված Տեր, դեմ դուրս գանք սատանայի դեմ, նրանից հարստահարվածներին հետ վերցնելու, փրկության ավետանի բարի լուրը տարածելու, մեր ժողովրդի համար, արդնության համար աղոթելու Տեր, դարձրում ես քո զինվորները Տեր, ու դու որ ես 2023-ը դառնա մեզ համար իսկապես հոգևոր պատերազմի, հոգևոր զենքերով սատանայի դեմ դուրս գալու ու քո անունը հռչակելու տարի, քո փառքը հռչակելու տարի, փառքես գոյություն քեզ Տեր, քո հաղթանակը հռչակելու տարի Տեր, փառքես, փառավորվիր ամեն բանի մեջ Հայր, փառքես Հայր, որդեւ Սուրբ Հոգի, հալելույա, ամեն։ Ամեն, ամեն, Տեր օրհնեցես, շնորհակալություն, շնորհակալություն, Տեր շատ շնորհնի, հալելույա, ամեն։ Հրամեցեք Վերժինե քույրը եւ Վահան եղբայրը, շատ ուրախ ենք, որ մեզի կմիանաք Թորոնտոյեն, Տեր օրհնեցեսի։ Okay, to skse. Ուրեմն գմախտենք նոր դարին եւ Սուրբ Ծնունդը, ուսամ աս եկող դարվա մեջ ավելի դերոճը ջամքի մեջ մնանք ամենքնից, միապանությունը լա բոլոր եկեցիներու մեջ, բոլոր եղբայրներու եւ քույրերու մեջ, եւ լա ավելի դերոճը գամքի մեջ լալով իսկապես օրդնությունը լա ատ ամեն անցիկ, որ մենք հանդիպում ենք ամեն մեկերնից իր շրջաններում մեջ օգտակարը լա, եւ ուրախության դարի լա, հուսամ դերը Հայաստանը բահե իր ցերկերում մեջ, եւ սրդանային գլուխը ճախճախվի, ուրեմն աս արդի գնգանց կուտամ, որ շարնակի։ Ուրախ եմ, իսկապես ուրախ եմ ես առիթի համար, որ կարողացանք միաբանվել ես հաղորդմանը, շնորհակալություններ ավերի համար էլ նաեւ, ովքեր լսում են, սրտումս մի բան կա, որ նախ շնորհակալ եմ, ինչպես եղբայրը ասացին, որ մեկ էս 22 թիվն էլ Տերը մեզ պահեց, բերեց, հասցրեց եւ առիթ տվեց, որ ոտք դնենք 23-ի մեջ, եւ գողության ու շնորհակալության տարի հայտնեն։ Իմ մեջ ասեմ, որ գողության եւ շնորհակալության տարի հրճակենք, որ մեր ձեռքբերումների, անգամ հաղթանակների կամ ոչ ձեռքբերումների համար, որտեղ Տերը ինչ որ տալիս է կամ չի տալիս, ինքը նպատակ ունի մեզ համար։ Եվ ներսումս մաղթանք ունեմ բոլոր այն հոգևոր ծառայակիցներին, մանավանդ երկրպագության մեջ եղող
ինքս այդ ծառայության մեջ որպես անձ մաղթում եմ, որ ինչպես Աստված ինքը ստեղծագործ Աստված է, այդ ստեղծագործական այն շնորհները, որ դրել է մեր ներսում, թող այդ ջրերը բխեն մեզանից, այլ ավելի նոր հանդիպումներից նոր երկեր, նոր ստեղծագործություններ, իրան փառավորելու, իրան մոտենալու, եւ այդ երկերը, այդ ստեղծագործությունը ամեն բան նպատակ ունենա, որ մարդկանց դեպի Քրիստոսին մոտեցնի, Քրիստոսին կերպարանակից անի, բժշկի, ոտքի կանգնեցնի, զորացնի։ Եվ ինչպես Իսահակը, որ գնում էր եւ ջրհորներ էր փորում, չէր բավարարում, որ փակում էր թշնամի տարբեր ձևերով, բայց ինքը հասավ միտեղ, որ ջրհորները մինչև կանգ չառավ, մինչև տեսա, որտեղի ջրի վտակները բխեցին, այսինքն այդ ջրերը առատարին դուրս եկան, մենք երբեք չբավարարվենք, խորանանք ավելի, ավելի խորունք տեղերը գնանք, ավելի փորենք իսկապես զորությունով, այնքան խորքելու Սուրբ Հոգով, որ Սուրբ Հոգու այդ ջրերը մեզանից բխեն ու տարածվեն, որ այն ջրերը, որ գնում հասնում են անապատ տեղերը, դրանք իսկապես բժշկություն գտնեն, դրանք ծաղկեն։ Սա էր իմ ներսում, և իսկապես թող անհույսների տներում Տերը իր հույսը բերի։ Ամեն, ամեն, ամեն։ Անտունների տներում ինքը որպես տան ինքը բնակարան լինի, որ մարդիկ մտնեն իր այդ բնակարանում ու հանգստանան։ Եվ իսկապես կուզեմ աղոթեմ, եթե կարելի է։ Ամեն։ Տեր, շնորհակալություն ենք հայտնում քեզ այն ամեն բաների համար, ինչ որ արել ես մինչև հիմա մեր կյանքում։ Շնորհակալություն, որ դու պահել ես, պահում ես ու կպահես Տեր Աստվածին։ Շնորհակալություն, որ խոստումների մեջ դու հավատարիմ ես Տեր։ Շնորհակալություն քեզանից, որ այն ինչ որ մեզ տվել ես Տեր, քեզանից է գալիս ու մենք քեզ ենք վերադարձնում Տեր։ Փառք եմ տալի քեզ Տեր Աստվածին, և իսկապես միաբանվում եմ քույրերիս ու եղբայրներիս հետ, խոսում եմ թող այս տարի Տեր Աստվածին քո սիրո կապերով մեզ կապես, մենք որպես քո մարմնի անդամներ Տեր Աստվածին, քո սիրո կապերով մեզ կապիր, մեզ բժշկիր Տեր Աստվածին, թե ամեն տեսակի Տեր Աստվածին արգելքներ մեր մեջ սատանան բերում է Տեր Աստվածին, Հիսուսյանով թող քանդվի Տեր, և քո հոգու միաբանությունը միանա Տեր Աստվածին, քո սերը որպես դրոշի նման կարողանան կանգնեցնենք Տեր Աստվածին, մեկս մեկի բարձրացնելու, զորացնելու Տեր, իսկապես Տեր Աստվածին, մեր գլուխը օծի նոր յուղով Տեր Աստվածին, այն առաջնորդների, հովիվների համար եմ աղոթում Տեր Աստվածին, որ իրանք են խոսքը, որ տվել ես Տեր, իրանք են խոսքը մատուցել անարատ կաթի նման Տեր Աստվածին, անխարդախ կաթ որպես Տեր, քո ժողովրդին Տեր դեպի քո արոտները տանելու, քեզ մոտեցնելու համար լինի Տեր, նոր հայտնությունով, նոր զորությունով, փառքից փառք գնալու, քեզ մոտենալու մեկ տարի նորից եւս Տեր, ինչքան որ կյանք ես տվել ես երկրի վրա, լինեն քո օրինակը Տեր Աստվածին, մեր կյանքը խոսի քո մասին Տեր Աստվածին, ոչ թե մեր շատ խոսքերը, ապա մեր ապրած կյանքը քեզ ներկայացնի, աղոթում եմ Հիսուս Քրիստոսի անունով, ամեն, ամեն, ամեն։ Վերջին քույրտուն քո երկերով հոգևոր հայ հոգևոր աշխարհ հաստատուցել ես, և մի հիմա պիտի լսենք քո երկերեն մեկը, և միասին Տերը պարապանենք։ Տեր օրհնի։ Օքեյ։ Mari
Aleluia, aleluia, parte roce, aleluia. Շնորհակալություն վերջին քույր, ցանետ ամբագած եւ քո երկեր թող օրը ալավելի շատնան մեզ օրնեն ալավելի Հիսուսի անով, aleluia, aleluia, aleluia. Մեզի հետ է Սերոպ եղբայր եւ Ալինա քույրը, հրամեցեք հիմա ձեր աղոտկով մեզի հետ միացեք. Սիրելի ավադագից քույրեր եղբայրներ, ողջունեմ ձեզ մեր փրկչին Տեր Հիսուս Քրիստոսի պատվական անունով։ Ողջունենք ձեզ Լոս Անջելեսեն եւ այսօր փառք կուտանք այս հատուկ առիթին համար։ Աչքերս դեպի լեռները պիտի վերցնեմ, ուզգե իմ օգնությունս պիտի գա։ Այս է Սամոսերքուին խնդրանքը, աղոթքը, եւ այս աղոթքով այսօր գոչ կուղեմ մեր բոլոր հայրենիներուն, La Սփյուռքի մեջ, Հայաստանի մեջ եւ Արցախի մեջ, մեր բոլորին աչքերը պետք է ուղենք դեպի վեր, որ մե պիտի գա մեր օգնությունը եւ հատկապես Արցախի մեր ժողովրդին համար, որոնք շրջափակումի մեջ, ձանր դակնապներու մեջ, գարձես աշխարհ մորցած է իրենց, եւ մենք նման ուրիշ պատկերներու մեջ, արցախցին ուրիշ վիճակի մեջ, հետեւաբար սիրելի քույրեր եղբայրներ, մինչ Նոր տարվա Լոս Անջելեսի փորձին է, որ գտիմավորենք մեր աղոթքը, մեր մաղթանքը պիտի երթա Աստուծո աղոթքով, միապանությամբ, հատկապես մեր Արցախի ժողովրդին համար։ Ամանորի մաղթանքս պիտի լա
Մորս մաղթանքը որ գրած էր եւ հիմա երկինքն է գսե ապրե որպես մարդ փույր դուր որպես վարդ եղիր գուրցքի զարդ շուրջի ներուտ արդ գյանքը ունի վիշտ բայքարե թուն միշտ ապրելու ընդմիշտ ընդրե վեհը միշտ վեհն է դեր աստված երբ դերն ես ընծած կիցիր թե գլաս մարդը քարցրը համ հուշը անթարամ այսինքն մարդը լալու համար եւ հավիտյան ապրելու համար դեր Հիսուս Քրիստոսով պետք է անցյալին նայինք 2022 թվականը նայելով նոր որոշումներով գալենանք նոր դարին թիմավորել աստուծմով նոր այսինքն պետք է հիշենք թե այս ժնտակ աշխարհես լոկ մեկ անգամ գանցնիմ ես Եթե գրնամ ցույց տալ սեր ընկերոջը գարեվեր կամ թե լալ օկտագար մեգում հեք վշտահար ընեմ հիմա չուշանամ վաղը կուցե հոս չլամ զի հայտնի է այս ջամփեն բիդի չանցնիմ ես նորեն այս հավատքով գաղոթեմ եւ կխնցեմ աստուծո օրդությունը ձեր բոլորին օրտնապեր առողջ խաղաղ վկայությամբ լեցուն դարիմը եւ հատկապես խաղաղության իշխանին փելած խաղաղությունը հաստատվի Արցախի մեր ժողովրդին Հայաստանի մեր ժողովրդին Սփյուռքի մեր ժողովրդին եւ ամբողջ աշխարհին փառքը խաղաղության իշխանինը լա եւ հիմա Արիթը Ալինային դիկմուչես Սիրելիներ ուրախ եմ եւ այսի Արիթը որբեսի Ոչ թե միայն շնորհավորենք նոր դարին, հաբա արի թե որ կողունագությամբ, ուրախությամբ, շնորհակալությամբ Աստծո փառք տանք եւ միևնույն ասի արի թե որ ինքնակնության արի թե նոր որոշում առնելու արի թե, ինչպես որ երկեցինք նոր սկիզբի արի թե, որպեսի կննենք Աստծո առջև բերենք մեր անձերը եւ Թող Աստված քննե մեզ մե ամեն մեկուն սրտերը, հոգիները, մտքերը, որպեսի մեզ մե ամեն մեկուն նոր սկիզբ մտա։ Եվ իմ աղոթքս է, հետևյալ աղոթքը։ Այս նոր դարվան սեմին կանգնած, հայր չենք գիտեր, ինչ կա բահված։ Ամեն փանկոց է ու անծանոթ, գարոդ ենք դեր ներգայությամբ։ Անցյալն անցավ մեր թերությամբ, հայր գարոդ ենք ողորմությամբ։ Ները մեզով դեր մեր դգարության որ դագավին գտշկոհինք փոխանակ քեզ փարգ տանք դագավին գփարգանանք իրար գցավ ցնենք փոխանակ զուս բլանք իրար հանդուրժենք դագավին իրար գփամփասենք փոխանակ իրար քաչալերենք դագավին իրար հուսահատ կնենք փոխանակ իրար հույս ներշնչենք դագավին իրար գայբանենք փոխանակ իրար հասկնանք ու օգնենք ավելի անցնասեր ու ակահ դարձած ենք։ Միայն մերը գպնդրենք, փոխանակ իրար հասկնանք ու փապկանգա դլանք։ Քաղցրությամբ վարմինք եւ իրար ներենք։ Հայր ները մեր խոստովանած ու չխոստովանած, հիշած ու մորցած թերությունները։ Որքան որ երկինքը երկրեն բարձր է ու արևելքը արևմուտքեն հերույ է, այնքան հերացուր մեզ մեր մեղքերը։ Քո առաջ շնորհքիդ համեմատ մաքրե ու սրբե մեր ապագանությունը նոր ուխտի ու նոր պատվիրանի դեր մեր ներսիտին ուղիղ հոգի մնորոք է այս նոր դարվան նոր սկիզբ մբարքև է թուն որ ամեն բաները նոր գնես նոր երկ մտիր մեր շրթներուն վրա նոր մարդը հագցուր պատկերիտ նման նորոք է մեզ Նորոք է մեր ուժն ու մտածելակերպ, մեր շարժարիտն ու նպատակագետ։ Քրիստոսի մեջ մեզ նորը ստեղծե, քթությանը նման ամեն առավոտ մեր վստահությունը գրգին նորոք է։ Հիշեցուր մեզ դեր, երբ բարի գործ մը սկսինք, մինչև քո օրդ պիտի գադարենք։ Մեր փրչին դեր Հիսուս Քրիստոսի բատվագան և հաղթական անունով կաղոթենք։ Ամեն։ Amen.
Մերդել մեր աստվածը շնորհակալ են քեզ մեր կուսիրույթ ողորմությանը, դարիմը շնորհեցիր, այսօր հատուկ եմ գաղութեմ ով դեր և աչկերս գուղեմ թեպի քեզ, միանալով մեր քույրերուն եղբայրներուն, որ մեր պիտի կարզ, օգնություն, առաջնորդություն, պաշտպանություն, քեզի գանցնենք մեր ժողովուրդը ով դեր, որ քու ժողովուրդը թե, հատկապես Արցախի մեր ժողովուրդը, կարաչենք հրաշակործությամբդ, սահմաններ բանաս, հրաշակործությամբ չրչափակումներ, քանդես ով դեր, որպեսի գարենա մեր ժողովուրդը շնչել, քու շնորհքովդ, քու գամքիդ համաձայն, ով դեր օրհնելով օրհնե քուզավակները, հաղթական գյանք շնորհե, նորոգված ուժ և հավատքին մեջ արթնությամբդ առաջնորդե, ով դեր գաղաչեմ քու ածերքդ Հովանիլլա, ըստ բյուրգի տարածքին գտնվող յուրաքանչյուր հայորդի, Հայաստանի, Արցախի վերադառնալ մեր բաբերու հավատքին, հրճագելու քեզ դեռ-դեռանց թակավոր թակավորած, այս հավատքով ով դեր հաստատ հավատարիմ բահե և պարքը քեզ իլլա, ով հայր, որդի, Սուրբ Հոգի, մեկ Աստված, ճշմարիտ Աստված քու գամքդ օրհնյալ թողլա 2023 թվականի պարքիդ համար, ամեն։ Ամեն եւ ամեն, հալելույա։ Դեր օրհնեցեք, շնորհակալ ենք Ալինա քույր եւ Սերոբ եղբայր։ Շատ շնորհակալ ենք։ Դեր օրհնե։ Դեր օրհնե։ Մեզ հետ է հիմա Հովիվ Պաստոր Սարոն եւ Ռուբինա քույրը եւ ժամանակը ցեզի հրամեցեք։ Ողջույն Նազարեթ եղբայրս եւ բարի երեկո մեր Ամերիկայի բոլոր քուր եղբայրներին եւ բարի օր մեր Հայաստանի քուր եւ եղբայրներին։ Մեր լավագույն ողջույնները մեր փառավոր Քրիստոս Հիսուսի հրաշափառ ծնունդն ենք մի անգամ եւս ողջունում մեր կյանքի մեջ, մեր ապրած օրերի եւ մեր հավատքի վկայության մեջ։ Եվ ցանկանում ենք ամենայն բարիք իմ կողմից, իմ կողակիցս Ռուբինան, երեխաներիս ընտանիքի և մեր բոլոր եկեղեցու Գլենդելի Սուրբ Երրորդության Հայոց եկեղեցու բոլոր քույր ու եղբայրների կողմից մեր ողջունեն ենք հղում ողջ աշխարհով սփռված մեկ հայ ժողովրդին, թող Տերը ու փառավոր Հայրը իր երկնային կամքը իրականացնի մեր հայ ազգի, սկսած մեզանից ամեն մեկիս անհատական կյանքի մեջ։ Եվ այդ առումով ես այսպիսի մի զավեշտական օրինակ ունեմ ասելու, այո, մենք նեղություներով ու տառապանքներով դարեր շարունակ անցնող ազգ ենք եղել։ Եվ այսօր այս երկվարկյանը, ինչպես լսում էի մեր առավոտյան վարչապետին, որ հիշեցնում էր, թե ինչքան ցավ է ապրումը, որտեվ այն տպավորությունն է ստեղծում հատկապես Ամերիկայում եւ Եվրոպայում ապրող հայերը այդպես առատության ճոխության մեջ, այսօր Ստեփանակերտի եւ այդ տարածքում մեր հայ որդիները շրջափակման մեջ են իրենց բոլոր նեղություններով, անհույսություններով եւ դժվարություններով։ Բայց իմ հավատքի տանիների մեջ ես մի հստակ բան սովորեցի, որ այսօր ուզում եմ իմ ամենայն հավատքով եւ խոնարհությամբ բաժնեցեմ իմ բոլոր ու կնդրողներին։ Տիրոջ կամքը մեր մտքից, մեր հասկացողությունից, մեր զգացումներից, նույնիսկ մեր տեսածից եւ ճաշակածից ավելի վեր է։ Եվ իսուր չէր, որ երբ Քրիստոս իր աշակերտներին եւ մեզ սովորեցրեց տերունական աղոթքը, սովորեցրեց, թող տիրոջ կամքը լինի ինչպես երկնքում, այնպես էլ երկրի վրա։ Ճանաչել տիրոջ կամքը, դա երկնային խորհուրդ է, իմաստությունը, որը ստեղծում է քո մեջ աստվածային ներքին խաղաղությունը։ Եվ օրինակ, սա այսպեսի մի զավեշտական օրինակ էր, գյուղացին կովն առած քաղաք էր գնում, հարևանը հանդիպեց ու ասեց, բարեկամս, ողջույն, ասեց ողջույն, ասեց, ուր ես գնում, ասեց, քաղաք եմ գնում կովս վաճառելու։ Հարցնողը հոգևոր մարդ էր, ասեց, ավելի ճիշտ չի լինի, որ ասես, քաղաք եմ գնում կովս վաճառելու, թե Տերը կամենա, ասես, չէ,
ինչպես որ ասեցի, հենց այդպես էլ է, գնում եմ քաղաք կովս վաճառելու, ասես բարեկամս հարևանս, թող քո ասածը լինի, անցավ մի քանի ժամ, տեսավ ջարդված, կոտրված այդ մարդը տուն է վերադառնում, հասում է, որ ճանապարհին հանդիպել է ավազակներին, կովը ձեռքից գողացել, իրեն ծեծել, ջարդել են, դատար ձեռքով տուն էր գալիս, նույն հարևանը հանդիպեց, ասես բարեկամ, ողջույն, ասես ողջույն, ասավ հիմի ուր ես գնում, ասես տուն եմ գնում, եթե տերը կամենա, հիմի խնդիրը սրանում է, այո, զավեշտական էր, բայց իրապես սրա մեջ այն խորը խորհուրդը կա, որ իրապես, եթե մենք տրվենք զգացումների և նայենք իրավիճակները վելուծելով մեր մարդկային բանականությամբ և զգացումների տեսանկյունով, պետք է տխրենք և մեր կողքինին տխրեցնենք. Այսօր Աստված ուզում է հույսով երկինք նայենք և հավատքով տիրոջ կամքը խնդրենք, ոչ միայն մեր անձնական կյանքում, ոչ միայն մեր եկեղեցում, այլ մեր ողջ հայ ազգի համար և այն քույր ու եղբայրների համար, եթե նույնիսկ Ստեփանակերտում չեն, բայց ինչ որ միտեղ անցնում են կերպ-կերպ նեղություններով, անհույսություններով և դժվարություններով։ Ես իմ խոսքս կփոխանցեմ Կողակցիս Ռուբինային, և որից հետո աղոտքով միաբանված տիրոջ ներկայությանը մեջ կգանք։ Բարի երեկո, շատ շնորհակալ եմ Նազարեթ եղբայր և Սոնա, այս առիթը ծայլում ես։ Իմ աղոտքս է, որ բոլորին շնորհավորում եմ այս նոր տարվա առթիվ, բայց իմ միակ աղոտքս է, որ մեր հայ ազգը ապաշխարություն լինի մեր հայ ազգի համար և միաբանություն, և լցվեն եկեղեցիները մաքուր սրտով, անկեղծ սրտով, տիրոջը փնտրելով։ Ցանկանում եմ բոլորին այդ Աստծո օրհնությունները Հիսուսի անունով եմ խնդրում, ամեն։ Կարծում եմ, որ ժամն է մի անգամ ևս միաբանվելով տիրոջ ներկայությանը մեջ գանք, խնդրելով նրա փառավոր երկնային ողորմած զարմանահրաշ կամքը, այն կամքը, որը իրականացրեց երկնքում, նա ուզում է իրականացնի մեր կյանքով, երկրի վրա։ Երկնային Տերս և իմ Աստվածս, Ռուբինայի հետ և այն բոլոր քույր ու եղբայրները Տեր, որ այսօր և այս պահին և հետագայում կմիանան, աղոտքի ձայն ենք բարձրացնում քեզ, երկինք ու երկիր ստեղծող Տեր, աննման ես, հրաշալի ես, ծնունդդ փառավոր է, այն ծնունդդ, որ եկավ ու մեր մեջ հույս բերեց, խոստումը հավիտենական կյանքի, և ասեցիր Տեր, և ասում ես այսօր նաև, նեղություններ կունենաք, բայց մի վախեցիք, ես ձեզ հետ եմ։ Այսօր ուզում ենք աղոտ բարձրացնենք մեր հայ ազգի, Ղարաբաղից սկսած Հայաստանով և ողջ աշխարհով մենք սփռված մեր հայ ազգի համար։ Եվ Տերը հիշեցնում է մի անգամ ևս, եթե խոնարհվես, կբարձրացնեմ, եթե կանչես, կլսեմ, եթե դուրը թակես, կբացեմ, Տերս ու իմ Աստվածս, քո երկնային իմաստության, քո Աստվածության ու հավիտենականության, այն Աստվածը, որ ոչ միայն այսօր, այլ վաղը ու մինչև հավիտյանը քո ձեռքերիդ մեջ ունես, Տերս, քո կամքն ենք խնդրում մեր կյանքի մեջ, մեր հայ ազգի ողջ երկագնդով մեկ սփռված, այդ փառավոր ձեռքերի զորությունն ենք աղոթում, այդ խոցված ձեռքերի բժշկությունը, այն Աստվածը, որ մեզի ասեցիր, որ դու երկինքի Տեր, անհնարինների Աստված ես, այսօր
ազգովին անհնարին իրավիճակի առջև են կանգնած։ Այսօր 60 անհատներ կան, որ անհնարին իրավիճակներում, իրենց անհատական կյանքում, այդ անհնարին իրավիճակներով են անցնում։ Հիվանդությունը, ընտանիքում հարաբերությունները, տնտեսական դժվարությունները, նեղությունները, անորոշությունները, ցավերը, այդ բոլորը մեկտեղ բերելով քո երկնային կամքն եմ աղոթում, որ իրականանա իմ տանս եկեղեցում և իմ ողջ հայ ազգի կյանքի մեջ։ Ամեն։ Դու ու միայն դու փառավորվես երեք այսօր ու հավիտյանը հավիտենից։ Ամեն։ Ամեն։ Ամեն, ամեն։ Ամեն եւ ամեն։ Ծերաւոտներուն հետ միապանվիմ եւ հիմա լսենք Հայաստան գարիկն ունես Հիսուսի։ Նայեցի զինվորների աչքերին եւ հասկացա, որ նրանք ավելի են սիրում հայրենիքը, քան ես հավատում եմ Աստծուն։ Այդ սուպերցիան զիգորական ֆիլոսոֆիա է բարձրացած։ Դեր հոճամփաները ցույց տուրմեց շավիղները, սովորեցրու դու մեզ ճշմարտության, առաջնորդիր զավակներիդ և քո լույսը, սփրիր մեր հոգիների մեջ, Տեր ներիր ազգիս մեղքերն անտիր, բացիր աչքերը կույր, լուսավորիր քո լույսով, Տեր ներիր ազգիս մեղքերն անտիր, բացիր աչքերը կույր, լուսավորիր նրանց քո լույսով, Հայաստան, ունես գարիքը Քրիստոսի, Հայաստան, դարձիր քո ճանապարհներից, Հայաստան, ունես գարիքը Քրիստոսի, Աստված խաղաղություն տուր մեր ազգին և ողորմիր, լցում ես հայր քո սիրով, առաջնորդիր մեր ճանապարհը դեպի քեզ, Տեր ուր գնանք, որտեղ փնտրենք երեսը քո, Սերեգանված խաչի վերա, ձերքերը լայն բացած, ողոնության սպասում է քեզ, Տեր ներիր ազգիս մեղքերն անտիր, բացիր աչքերը կույր, լուսավորիր նրանց քո լույսով, Հայաստան, Քրիստոսի, Հայաստան, դարձիր քո ճանապարհներից, Հայաստան, ունես կարիքը Քրիստոսի, Հայաստան, դարձիր քո ճանապարհներից, ահա կանգնած գահիդ առջև, առաջում Սպասում եմ քո լույսի, Հայր քո լույսով մխիր տալի, Տեր բացիր ազգիս աչքերը կույր, Որ տեսնենք փրկիչ որդու, ու մանում է Տեր Հիսուս, Հայաստան, ունես գարիկը Քրիստոս,
Հայաստան, ունես կարիքը Քրիստոսի։ Ամեն եւ ամեն, Հայաստան, ունես կարիքը Քրիստոսի։ Հալելույա։ Հալելույա։ Շատ ուրախ ենք, որ մեզի հետ է մեր Վահիկ եղբայր Հադետյանը եւ մեզի հիմա գմյանա իր խոսքով, իր աղոթքով։ Հրամե Վահիկ եղբայր։ Շնորհակալ եմ Նազարեթ եղբայր աս գեղեցիկ արիքի համար։ Ես էլ իմ սրտի խորքից շնորհավորում եմ եւ բարի մաղթանքներ եմ հղում բոլորիս այս նոր տարվա ընթացքին, տիրոջ օրհնություններն եմ խնդրում։ Եվ սրտիս մեջ կա մի խոսք, որ ուզում եմ շեշտել, ինչ որ քիչ առաջ դուք էլ նույն բանը շեշտեցիք։ Հիշում եմ հին գտակարանի մեջ, երբ որ Սողոմոնը տաճարը շինեց և հետո աղոթք արավ, և այսպես աղաչեց Աստծուց երրորդ թագավորացի մեջ, 8-րդ գլխի մեջ, ասաց, եթե քո ժողովուրդ Իսրայելը քեզ դեմ մեղանչելու համար իրենց թշնամիների առաջին հաղթվեն և դեպի քեզ դառնան և քո անունին փառք տան և աղոթեն և աղերսեն դեպի քեզ այս տանը, այն ժամանակ դու լսիր երկնքումը և ներիր քո Իսրայել ժողովրդի մեղքը և ետ դարձու նրանց այն երկիրը, որ տվել ես նրան։ Եվ հետո մի քիչ վերջը, հետո նորից խոսում է 46-րդ համարի մեջ, ասում է, և երբ որ քո դեմ մեղանչեն, որտեղ մարդ չկա, որ չմեղանչե, և դու նրանց վրա բարկանաս, և նրանց մատնես թշնամու առաջին, և նրանց գերավարները նրանց գերի տան են թշնամու հեռու կամ մոտ երկիրը, եթե զղջան իրենց սրտովը այն երկրում, ուր գերի են տարվել, և ետ դառնան, և դեպի քեզ աղերսեն իրենց գերության երկրում, ասելով, մեղ գործեցինք, անօրենություն և անիրավություն արինք, հետև դեպի քեզ դառնան իրենց բոլոր սրտով, իրենց բոլոր հոգիով, իրենց թշնամիների երկրումը, ուր որ գերի են տարել նրանց, դեպի քեզ աղոտ կանեն այն երկրի ճանապարհով, որ դու նրանց հայրերին տվիր, և ասում է, այն ժամանակ լսիր երկնքում ու քո բնակվելու տեղում նրանց աղոտքը և աղերսանքը, և նրանց ներիր քո դեմ մեղանչած ժողովրդին և հանցանքը թողի։ Սիրելիներ, դժվարությունները Աստծո բարձրախոսներն են, դժվարությունը Աստծո ծրագրածն է, Աստծո հրովարտակի մեջ է, ոչ մի բան Աստծո հրովարտակից դուրս չի կարող լինել։ Ուրեմն, երբ մենք անհատաբար կամ ազգովին կամ ընտանյոք դժվարության ենք մատնվում, նամանավանդ հավատացյալներս, Աստծո զավակները, տիրոջը խոսքը մեզ վստահեցնում է, որ մեր սիրող հայրը մեզ այնքան է սիրում, որ մի լավ հոր պես խրատում է և հիրավի ասում է, խրատը կրած ժամանակամիջոցին այդ խրատը քաղցր և ախորժելի չի թվում, բայց հետո դրանից խրատվելով քաղցր պտուղ է առաջացնում։ Այսօր մենք ազգովին և եկեղեցիների մեջ և անհատաբար շատ հաճախ մեղքեր ենք գործում և չենք էլ իմանում, որ մեղք ենք գործում։ Սաղմոս 12-ի մեջ ասում է, սրբերը պակասվեցին, քիչացան, անհետացան կարծես թե։ Սիրելիներ, մենք ազգովին ասում ենք, որ քրիստոնյա ենք, բայց կեղևային քրիստոնյա ենք, 1700 տարվա քրիստոնյական պատմություն ունենք, և այդ պատմության ետին կանգնող այսօր մեր ազգային և պետական կյանքը չի ցույց տալիս դա։ Ուրեմն կեղծավոր ենք, ուրեմն ստախոս ենք, ուրեմն մեղանչել ենք, ուրեմն պետք է ետ դառնանք և պետք է խոստովանենք, այո, լավ բան է աղոթել, երգել, աղաչել, Աստծուն ասել օրհնիր, բայց Աստված չի օրհնի, մինչև որ մենք չխոստովանենք, մինչև որ ծունգի չգանք, անհատապար լինի, ընտանյոք լինի, ազգով լինի, պետք է ծունգի կանք, պետք է ապաշխարենք, պետք է խոստովանենք, ասենք, ովքեր, ես մեղք գործեցի, ես քեզ մոռացա, ես կարծեցի, որ ես կարող եմ ամեն բան ես իմ ուժով անել,
մինչև որ մեր ազգը, մեր մայր եկեղեցին, եկեղեցու գլուխ գործոցները, մեծերը, ջոջերը, չգիտեմ ովները, ծունգի չկան իրապես սրտանց չապաշխարեն Աստված վիճորդն է։ Ինք ընտակարակը Աստված նեղությունները կավելացնի։ Այդ ենք տեսնում Աստվածունչի մեջ։ Թող չծածկեն մեր աչքի առաջը շաքարապատ, չեմ ուզում անել սիրելիներ։ Բավարար է մենք իրարու շողոքորթելով շաքարապատ անենք։ Մենք պետք է ճշմարտությունը կարոզենք։ Մեզանից Աստված կպահանջի ամեն հովիվից, ամեն քահանայից, ամեն վարդապետից, ամեն մեծավորից, ամեն պետական պաշտոնյայից, ամեն նախագահից Աստված կպահանջի իրեն հանձնված պարտականությունը, որ բոլորը Աստծուց է գալիս։ Ուրեմն, իմ աղոթքս այս է, այս նոր տարվա ընթացքին, որ մենք այս տարվա ընթացքին մեր երկրի մեջ, մեր եկեղեցիների մեջ, մեր տների մեջ, մեր ազգի մեջ, մեր ապրած երկրների մեջ աղոթենք, որպեսզի Աստված մեզ խոնար սիրտը, որ մեր մեղքերը ճանաչելով տիրոջ առջև խոստովանությամբ ապրենք, խոնար ապրենք և Աստծուն հնազանդ և հլու լինենք, և եթե սխալվել ենք, ինչպես Սողոմոն ասեց, ետ դառնանք մեր աչքերը Աստծո տանը ուղղելով, աղաչենք, որ Աստված մեզիների և այն ժամանակ կօրհնենք։ Այս է օրհնության ձևը, ուրիշ ձև չկա։ Ուրեմն աղոթենք ինձ հետ միասին։ Ով Տեր Աստված, շնորհակալ եմ քեզանից, որ այսօր դու քո խոսքդ հստակ մեր բոլորիս ականջներին հասցնում ես, և խնդրում ենք քեզանից, ով Տեր, որ այս տարվա ընթացքում մեր ազգը կոտրես հոգևորապես, մեր հպարտացած սրտերը ճարտես, մեր քարացած սրտերը մսեղեն սրտերի փոխադրես, և ով Տեր, աղաչում ենք, որ քո շնորհքդ և ողորմությունդ թափես մեր ազգի վրա, մեր ընտանիքների վրա, մեր եկեղեցիների վրա, և մեզ քո կամքին հլու և հպատակ մարդիկ դարձնես, քո սրտի համեմատ մարդիկ դարձնես։ Մենք ուզում ենք, ով Տեր, որ քո ուղարարությունը մեր կյանքերի մեջ երևան կա։ Խնդրում ենք քեզանից, Տեր Իսուս, որ քո բոլոր կարողությունը լինի մեր միայն փափակը, և մեր բոլոր կարիքները ստանանք Տեր Հիսուս Քրիստոսի լիությունիցը, որը երեք այսօր և հավիտյան նույնն է։ Ամեն։ Ամեն, ամեն։ Տեր օրհնե, Վահիկ եղբայր, շնորհակալություն մասնակցության համար։ Շնորհավոր նոր տարի և օրհնյալ օրեր։ Ձեզ էլ նմանապես։ Շնորհակալություն։ Մեզի հետ է հիմա մեր Արսեն եղբայրը և Նելի քույրը Հարությունյան, որ մեզի կմիանան Երևանեն Արարատի շրջանեն։ Հալելույա։ Ռամեցեք։ Ներողություն մեկ վարյան։ Այո։ Այո, ռամեցեք։ Բարի լույս, բարի երեկո։ Բարդ տիրոջը, Աստված բոլորիս օրհնի, Նազարեթ եղբայր ջան։ Շնորհակալ ենք ես առիթի համար, ամենաառաջինը, որ պատիվ ունենք սենց իրարու ողջունելու, շնորհավորելու և իհարկե խոսք ասելու նոր տարվա և Սուրբ Ծննդյան հավաքակցությամբ, Նազարեթ եղբայր։ Թող Աստված օրհնի ձեզ, ձեր տունը, ձեր եկեղեցին, ձեր ծառայությունը այս մեծ գործը կազմակերպելու և անելու համար։ Լինեք օրհնված հավիտյան։ Շնորհավորում ենք բոլորի սիրելիներ նոր տարվա ամանորի կապակցությամբ, Սուրբ Ծննդյան կապակցությամբ, ինչպես ասում եք արտասահմանում Մերի Քրիսմաս, ճիշտ եմ, չէ՞ ասում, Նազարեթ եղբայր։ Աստված օրհնի բոլորիս, իսկապես մենք շատ կարիք ունենք այսօր, մանավանդ Հայաստան աշխարհը, ճիշտ ամբողջ հայերն են մտածում, նեղվում, այսպես հոգանում, որ այսօր Հայաստան ինչ վիճակի մեջ է, պատերազմական, մեր սիրելի Արցախը հայությունը ինչ վիճակի մեջ են, կտրված արտաքին աշխարից, և մենք էլ հենց նրա համար ենք, որ այսօր աղոթենք, մաղթանք ասենք, խոսք ասենք, Աստծո տված իշխանությունով խոսենք, աղոթենք, որպեսզի այս ամեն բաները, այս ինչ որ կա, ինչ որ կախված է մեր ազգի գլխին, Աստված հեռացնի, Նազարեթ եղբայր, և մնացած, ովքեր լսում են, չգիտեմ։ Մի հատ խոսք ա սրտիս, որ ուզում եմ կիսել տեղից Աստծո խոսքից, 4-րդ թագավորացի 25-րդ գլխի 27-28 այդ խոսքերը վերջի խոսքերն ա, այսպես մի շատ հրաշալի պատմություն ա, ես էսի վերագրեցի մեր ազգի վրա և ուզեցա, որ սա խոսամ, հետո մեկ րոպե աղոթենք, որ Աստված ինչպես արեց Հուդային այդ ժամանակ,
այնպես էլ անի մեր հայ ազգին։ Հուդայի ցեղը, հուդայի ազգը գերության մեջ էր եւ թագավորն այդ ժամանակ Հովաքին թագավորն էր հուդայի։ Եվ նրան գնացել էին գերության եւ Աստվածաշունչն ասում է, որ հուդային բանտի, բան Հովաքին թագավորին բանտի հին հանդերձներ էին ակցրել եւ գերի արած թագավորը դրել էր բանտի մեջ։ Շատ հետաքրքիր ամսաթիվ է գրումը տեղ, ասում է, եւ եղավ այսինչ թվի, այսինչ տարվա, այսինչի թագավորի այդ ով որ գերի էր տարել, 12-րդ ամսվա 27-րդ օրը, այսինքն դեկտեմբերի 27-ին վերջի օրը, վերջի օրերը, որ արդեն տարին վերջանում էր, որ համընկնում է այսօրվա նոր տարվա ամանորի հետ կամ Սուրբ Ծննդի հետ, թեև այդ ժամանակ դեռ Սուրբ Ծնունդ չկար, դա հին կտակարան էր, մեր Տերը դեռ չէր ծնվել, Տեր Հիսուս Քրիստոսը, բայց կապ չունի, հոգով կապ ունի իրար հետ։ Ասմա եւ Աստված բարձրացրեց Հուդայի Հուդայի Հովաքին թագավորին, հրաման տվեց այդ տվյալ թագավորի միջոցով, Հուդային բանտից հանեցին, բանը Հովաքինին բանտից հանեցին, ասմա նրա հին հանդերձները հանեցին եւ նրան թագավորական հանդերձներ հագցրեցին, եւ ասմա այդ թագավորը Հովաքին թագավորին բոլոր թագավորներից ավելի բարձր դրեց, որ իր մոտ կային իր շուրջը, ու ասմա իրան համար նշանակեց, որ ինքը իր ամբողջ կյանքում պետք է ուտի, կերակրվի թագավորական սեղանից, հագնի թագավորական հանդերձներ, եւ ամեն օր այդ թագավորը Հովաքին թագավորի ռոճիկը տալիս էր իրան, ամեն օր իրան իշքան սահմանված կարիք որ կար։ Հիմա հեսա, եթե մենք այսօր համարում ենք, որ մենք գերություններ ունենք, կուզենք սա հոգևոր աշխենք, եկեղեցական աշխենք, կուզենք ազգային աշխենք, Նազարեթ եղբայր, ամեն տեսակի գերությունների վրա թող երկնքից հրաման գա եւ բոլորը բանտերից դուրս գան, բանտի շորերը հանվի, հագնենք թագավորական հանդերձներ, եւ երկնքից հրաման գա, որ պետքա ազգը կամ հավատացյալները, առաքյալները այսօրվա, մարգարեները այսօրվա, վարդապետները, շարքային քրիստոնյաները, նրանք ովքեր որևէ բան չեն անում, ուղղակի մեր քույրեր, եղբայրներն են բոլորը, բոլորը հագնեն թագավորական հանդերձներ եւ կերակրվեն թագավորական սեղանից, եւ ամեն օր, ինչպես Աստվածաշունչն ասում է, ամեն օրվա հացն այսօր մեզի տուր, Հովաքին թագավորը ամեն օր իր կարիքը տվյալ երկրի թագավորից ստանում էր։ Ես սա եմ մաղթում մեզ, ես սա եմ հրճակում, Նազարեթ եղբայր, ես սա եմ խոսում, ես սա եմ աղոթում Տեր Հիսուսի անունով, որ Աստված մեր կյանքի, մեր ազգի մեջ եւ մեր եկեղեցիների մեջ իրականացնի, Նազարեթ եղբայր ջան։ Եվ եւս մեկ բան, որ երեք Աստված սրտիս հետ խոսել է, ճիշտ է, սա ավելի շատ անձնական է կամ Արարատի եկեղեցու համար, բայց կուզեմ ասել բոլորիս համար, ամեն տարի մենք տարվա վերջին աղոթում ենք եւ Աստված մի բան խոսում է մեր սրտի մեջ, պատգամա տալիս մեզ խոսք, սենց կարճ խոսք ամբողջ տարվա համար։ Օրինակ անցած տարվան ես էր, նա կարող է անել ավելին, քան որ դուք խնդրում եք կամ իմանում, սա 22 թվի համար էր, 21 թվի համար ես էր, պահեք ինչ որ ունեք, ուղղակի ասում եմ էլի, 23 թվի համար երեք, որ Աստված մեր հետ խոսած խորհելու եւ աղոթքի ժամանակ ես էր, որ սպասեք հունցքին, կարճ երկու բառ, 23 թվի մեջ ինչ անենք Տեր, ոնց սպասեք հունցքին, մենք հավատում ենք դրան եւ մենք սպասում ենք դրան, եւ սա է մաղթում նաեւ, որ 23 թվականը բոլոր հավատացյալների համար, հայ ազգի համար լինի հունցքի տարի, եւ այդ սպասումը այնքան կարեւոր է, որ մենք մեր մեջ երբեք չպիտի մոռանանք, որտեւ կարևոր սպասումներն ու հանդիպումները մարդիկ երբեք չեն մոռանում, Նազարեթ եղբայր։ Օրինակ, ես հավատում եմ, դուք ոչ մի րոպե չեք մոռացել, որ դուք այսօր այսքան մարդկանց պիտի հավաքեք, խոսակ եւ եթեր անեք, այսպես ասած, չէ՞, որտեւ դա կարևոր է ձեր համար, ու մենք էլ ձեր հետ այդ սպասումը ունեցել ենք, Նազարեթ եղբայր։ Սպասենք հունցքին 2023 թվականի մեջ։ Եթե կարելի է, Նելին էլ իր մաղթանքը ասի մի քանի վարքյան շնորհավորական ուղերձը, եւ հետո աղոթենք մի րոպե միասին։ Բարև բոլորիդ, օրհնում եմ ձեր բոլորին Հիսուսի անունով, շնորհավորում եմ Սուրբ Ծնունդը եւ ամանորը, թող այս նոր տարվա մեջ լինի հաղթանակների, ազատագրությունների, բժշկությունների տարի թող լինի, թող հավատացյալները
ավելի ազատ լինեն գործելու մեջ, թող լինի հրաշքների տարի բոլորիս համար, ու մեր Հայաստանի համար թող լինի խաղաղության տարի, հարցերի լուծման տարի։ Օրհնում եմ բոլորիդ, լինեք առողջ եւ օրհնված։ Աղոթել կարելի է աղոթել մի քանի վարքյան, Նազարեթ եղբայր ջան։ Տերիսու, շնորհակալ ենք։ Քեզ փառք ենք տալիս Տեր, ամեն բանի համար, եւ ինչ որ խոսացինք այս 3-4 րոպեի մեջ, Տեր, աղոթում ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով, որ մեր Հայաստան աշխարհի գլուխը բարձացնես Տեր, մեր պետության գլուխը բարձացնես Տեր, բոլոր բանտերը բացվեն, հին հանդերձները հանվեն եւ հակնվեն թագավորական հանդերձներ քո երկնային հրամանով, Տեր Հիսուս։ Եվ իմ ազգը, եկեղեցիները, հավատացյալները կերակրվեն քո թագավորական սեղանից եւ քո ամեն օրվա օրհնությունը, հացը, կարիքը տված բավարարվի բոլորիս քո երկնային մատակարարումով, Հիսուս։ Շնորհակալ ենք Տեր, որ դու հունցքի Տերն ես, դու ես հունցքի Տերը, եւ մենք աղաչում ենք, աղոթում ենք, որ լինի մեծ հունցք եւ հունցքն էլ տա իր մշակները, Տեր։ Շնորհակալ ենք Հայր, շնորհակալ ենք այս առիթի համար, եւ գրքին ասում ենք Տեր, շնորհավոր ամանոր, շնորհավոր Սուրբ Ծնունդ, Աստված բոլորիս պահապան։ Ամեն։ Ամեն, ամեն, դեպեց ես իշատ օրն է, շնորհակալ ենք Արսենի եղբայրներին։ Սոնակ հերոջը հատուկ բարևներ, Նազարեթ եղբայր մեր կողմից։ Ամեն, շնորհակալություն, շնորհակալություն։ Ձեր օրհնից ես, մենք ենք շնորհակալ։ Օրհնված օրեր։ Մեզի կեսաբեն գմիանան Շանտ Ագիշյանը, Հովիվ Շանտ Ագիշյանը եւ դիգինը, եթե չի սխալի Մարինե եւ անունը, չէ՞։ Մարիանա։ Մարիանա։ Մարիանա, օքեյ։ Անունը տնենք աստեղ, որ ժողովուրդը տեսնե։ Ներողություն, Շանտ, Շանտ ջան, թույլ սկսիր, գիտեմ որ ժամանակդ բավարար չէ, հրամե։ Շնորհավոր նոր տարի, Նազարեթ եղբայր եւ բոլոր հետեւողներուն, ուզեմ նոր տարին շնորհավորել։ Մենք արդեն կպատրաստվենք քիչ հետ մեր դարվա առաջին բաշտամունքը ունենալու, տարին սկսելու դերը բաշտելով։ Գլսվի ցայնս չէ, Նազարեթ եղբայր։ Այո, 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 այո։ Նախ ուզեմ այս առիթով փառք տալ Աստծո անցնող դարվան համար, անցնող դարվան ընթացքին, դարբեր առիթներով, դարբեր շրջաններում մեջ, թե մեր եկեղեցական կյանքերն ներս, թե մեր անձնական կյանքերը ներս վայելեցինք Աստծո օրհնությունները, Աստծո բարիքները եւ նաեւ վայելեցինք Աստծո ներգայությունը։ Նախ կուզեմ դարին սկսիլ փառք տալով Աստծո այն բոլոր օրհնություններուն համար անցնող դարվա։ Եվ այսօր մեր մաղթանքը եւ աղոթքն է, որ Աստված խաղաղ դարի մը դա բոլորիս, խաղաղությամբ լեցուն, իմիտքս ունի մեր հայրենիքը, Հայաստանը, Արցախը, ամբողջ աշխարը, որ այսօր են իսկապես կարիք ունին խաղաղության, թե արդակին խաղաղություն, թե ներքին խաղաղություն, այս երկուքն է, որ կփնտրենք այսօրերուն։ Եվ աղոթքս է, որ այս եկող դարվա ընթացքին ավելի իսկանք այս խաղաղությունը, որ մենք կհավատանք նաև, որ Աստծո ներկայությամբ է, որ գտնանք այս խաղաղությունը ունենալ։ Նաև աղոթքս է, Նազարեթ եղբայր, որ Աստված այս քալիք օրերուն նաև մեր մեջ եղած խանդավառությունը արդընծնեն, հավատքի խանդավառությունը, ծառայության խանդավառությունը, իրար սիրելու այդ փափակը խանդավառությունը մեր մեջ արդընծնեն, որովհետև հատկապես քեսաբի մասին, եթե պիտի խոսիմ, Սուրյո եւ Լիբանանի մասին պիտի խոսիմ, դժվար օրերու մեջ, դժվար պայմաններու մեջ երբեմն գսկանք, որ մեր մեջ եղած խանդավառությունը երբեմն գործված է, բայց մենք գիտենք, որ հիմա կպատրաստվենք ծնունդի, Հիսուս Մանուկի ծնունդը դիմավորելու, ոմանք արդեն դոնեցին մի քանի օրեր առաջ, բայց այս ծնունդը նաև մեզի համար խանդավառություն պետք է լա, խանդավառությամբ դոնելու, սպասելու, դիմավորելու դոմը պետք է լա, եւ ինչու՞ չէ ամբողջ տարին այս հույսը եւ խանդավառությունը մեր հետ դանիլ, մեզի հետ պահել։ Նազարեթ եղբայր, գելեսենք քեզի, հրամե, գելեսենք քեզի։
ինչ ու՞չ էլ ամբողջ տարին այս հույսի եւ խանդավառությունը մեզի հետ պահել եւ մեզի հետ մեր ամբողջ տարվա ընթացքի մեր հարաբերություններում մեջ, մեր եկեղեցիներում մեջ եւ մեր գուներում մեջ այս խանդավառությունը պահել։ Շրջանը առաջ մի քանի օրեր առաջ երբ եկեղեցվում այդ ծառայողներու հետ կխոսեինք, ասինք երբ մեր մեջ Աստծո սերը գա, մենք չենք կնար մեր դուները նստիլ, չենք կնար մեր դեղերը նստիլ, սերկերնից ծալել եւ նստիլ, անպայման այդ սերը Աստծո մեր մեջ եղած մեզ ոտքի կհանե, կխանդավարե եւ կուզենք երտալ, բաժնեցիլ այդ սերը մեր չորս կողմիներուն հետ բաժնեցիլ, այդ սերը աշխարհին հետ բաժնեցիլ եւ հոնե որ մենք պիտի դեսնենք Աստծո ներկայությունը, հոնե որ պիտի գտնենք խաղաղություն, հոնե որ պիտի դեսնենք ապակայի հանդեպ հույս ունենք, որքանալ մեր չորս կոմը հուսահատ վիճակները լա, որքանալ մեր չորս կոմը դժվար վիճակներ, ցաներ մարդահրավերներ լա, դագավին հույս ունենք, որովհետև դեռ մեզի հետ է, դեռ մեզի հետ ամեն քայլի ուզե լալ եւ նաեւ ուզե մեզի զորացնել։ Այսօր մենք դարին պիտի սկսենք Նազարեթի եղբայր, նաեւ ժողովողի քիրքեն հիշելով համարներ, որու մեջ կսե Աստուծմե վախցիր եւ անոր պատվիրանքները բահե, եւ այս է մարդուն բարդականությունը, ամեն բան ժամանակավոր է, ամեն բան սկիզբ ունի, վերջ ունի, բայց մեր բարդականությունը Աստծո վախով ապրիլ եւ իր պատվիրանքները գդարել է։ Եթե այս ընենք, հոն պիտի գտնենք ուրախություն, հոն պիտի գտնենք սեր, նաեւ հոն հույս եւ խաղաղություն։ Այս աղոտկով ենք, այս մաղթանքով ենք եւ բոլորին շնորհավոր նոր տարի գսենք եւ Աստված բոլորին հետ լա, ուր որ են, ուր որ գտնվին, եւ Աստծո զորությունը միշտ մեզի հետ սկանք։ Ամեն, ամեն։ Տեւոնե։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, որ միացաք, գիտեմ, որ պետք է ձեր ծառայության հասնիկ, Տեւոնե ցեզ եւ օրնյա ծառայություն ունենաք։ Շնորհակալ եմ Նազարեթ եղբայր։ Բարևներ եւ շնորհավոր նոր տարի քեզի, ալ դեր օրնյա այս ծառայությունդ։ Շնորհակալ եմ։ Տեր շատ օրհնե ցեզի։ Սիրելիներ, հիմա մենք տեսնենք Փարապանության երգը, Սուրբ Երրորդություն եկեղեցին Գլենդելի։ Oh,
Հալելույա, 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 Փառք Հիսուսին, հալելույա. Ուրեմն մեծի հետ է Կարեն եղբայրը, Հրաստանի Գյանքի խոս եկեղեցին, Կարեն եղբայր, բարի եկած ես, հրամե, խոսքը քեզի է. Ողջունում եմ բոլորիդ Հիսուսի անունով, այս հրաշալի օրերի մեջ, որ Քրիստոսի ծննդյան և նոր տարվա կապակցությամբ մենք տոնախմբություններ ենք ակտիվացնում ամենուրեք, ամեն տեղերում, թե Ամերիկայում, թե Հայաստանում, թող Տիրոջ ուրախություն ու խաղաղությունը իրականում առատապես լցնի ամեն մի տուն, ամեն մի սիրտը, ամեն մի ազգատողմ, ամեն մի երկիրը Հիսուսի անունով։ Ուզում եմ իրականում մի հատկանշական բան բարձաձայնեմ, որը գրված է հենց Ղուկասի 2-րդ գլխում և 8-րդ խոսքում։ Պատկերացրեք, որ հովիվները նրանք սովորական իրանց ընթացքի մեջ էին ու իրանց սովորական գործի մեջ էին ու հանկարծ հրեշտակը հայտնվավ և նրանց լուր տվեց, մեծ փրկության լուր, մեծ ուրախության լուր, Քրիստոսի ծնունդը իրականում յուրահատուկ ձևով արտահայտված է, որ նա փրկությունը բոլոր մարդկանց համար, աշխարհի համար, ու գիտեք, ես այս առիթից օգտվելով ուզում եմ ասեմ, որ Տերը ուզում է փոխի քո սովորական ընթացքը արտասովոր ընթացքի, որտեղ այդ հովները սովորական իրանց հերթական գործունեության մեջ էին, հանկարծ մի ակնթարթում իրանց սովորական ընթացքը փոխվեց արտասովոր շարժի, արտասովոր ընթացքի, ուստի ես քաջալրում եմ, որ մեր սրտերը բաց լինի, ակնկալիք ունենա, որ Աստված մեր սովորական ընթացքը այս նոր տարվա մեջ փոխելու է արտասովոր ընթացքի, որտեղ Քրիստոսի ծնունդը դա մի հատ պատմություն չի, որ մենք հիշում ենք ու անցնում ենք, գնում ենք, Քրիստոսի ծնունդը դա կյանքափոխում, փրկությունը ակտիվացնում, եւ թող մեզ համար ոչ մի անգամ դա սովորական մի հատ տոնախմբություն չլինի, այլ մեծագույն իրադարձություն, որը մեր կյանքին նոր գույն է հաղորդում, նոր ակտիվություն է բերում եւ արտասովոր հեռանկար է տալիս, ուղիղ այնպես, ինչպես դա տեղի ունեցավ հենց այդ հովիվների համար, որ իրանց հերթական գործի մեջ էին, ու Փառք Աստծուն, որ իրանց այդ հանդիպումը Աստծո հետ շարժ բերեց, ակտիվություն բերեց եւ իրանց ընթացքի մեջ նաեւ բացահայտում բերեց, որտեղ մեկ բան է, որ մենք լուր ենք ստանում, մեկ բան է, որ մենք բացահայտում ենք այդ լուրի հեղինակին, ում հետ այդ լուրը կապված է։ Այնպես որ ես մաղթում եմ, որ այս տարվա մեջ Քրիստոսի ծննդյան ուրախությունը, որը ակտիվացնում է նոր տարվա հնարավորությունը ամեն մեկիս համար, դա կյանքի կոչվի յուրաքանչյուր ընտանիքի համար, յուրաքանչյուր մարդու համար, յուրաքանչյուր ազգատողմի համար, Հիսուս Քրիստոսի անունով։ Ուզում եմ աղոթեմ նաև յուրաքանչյուրիս համար, ամենակարող Հայր, շնորհակալություն ենք հայտնում, որ դու այն Աստվածն ես, որ մեր սովորական ընթացքը փոխում ես արտասովոր ընթացքով, ուստի մենք կանչում ենք երկնքի օգնությունը և այդ հանկարծակի հայտնությունները, հանկարծակի բացահայտումները, թող ամեն մի տան մեջ, ամեն մի ազգատողի մեջ, ամեն մի ոլորտի մեջ, ամեն մի եկեղեցու մեջ արտասովոր երկնային ակտիվություն բերի, որը իր հերթ քո անուշահոտությունը կտարածի աշխարհով մեկ, որի պատճառով շարժ ու ակտիվություն կգա ամեն մեկի մեջ ու ամեն մեկի միջոցով, Հիսուս Քրիստոսի Նազարեցու անունով։ Եղեք շատ օրհնված, Նազարեի եղբայր ջան, Տերը օրհնի ձեզ, ուրախ է ես հանդիպման համար, Տիրոջ օրհնությունը բոլորիս հետ լինի։ Շնորհակալ ենք Կարեն եղբայր, Տերը քեզ շատ օրհնի, և այսպես միասին, այսպես հավաքենք բոլորս, Տերը օրհնենք, պարապանենք, երգենք, օրհնենք Տերոջը, հալելույա, հալելույա, շնորհակալություն, ստեսյո։ Մեզի հետ է հիմա մեր Սամվել եղբայրը և Թակուի քույրը Կասպարյան, հրամեցեք, ժամանակը ձերն է, ձեր խոսքերը մեզի հետ բաժնեցելու, աղոթները նույնպես։ Շնորհակալ եմ Նազարդ եղբայրես հնարավորության համար, Փառք Աստծուն քո այս ծառայության համար, և մենք էլ ենք միանում մեր բոլոր ընկերներին և մեր մաղթանքը, մեր սրտի մաղթանքը և մեր սրտի աղոթքն ենք բերում, ավելացնում այն բոլորին, որ մինչև հիմա եղել են և մեզանից հետո կլինեն։ Սիրելիներ, ապրելով և ծառայելով Հայաստանում մենք ունեցանք դժվարություններ արդեն 3-4 տարի,
բայց ավելի զգացինք Տիրոջ ներկայությունը եւ այն մեծ հնարավորությունը, որ Աստված տվել է իր դաշտում իր արտում ծառայողների համար։ Մենք ավելի սիրեցինք, ավելի փակչեցինք մեր Տիրոջը եւ ավելի զգացինք նրա մեծ զորությունը մեր բոլոր ծառայությունների մեջ։ Ուզում եմ մաղթել բոլորիս 2023 թվականի այս գեղեցիկ օրվանից սկսած Տիրոջ ջեր ներկայությունն ավելի առատորեն զգանք մեր կյանքերում, մեր ծառայությունների մեջ։ Սեր, հույս, առատորեն ջերմությամբ լցվեն մեր սրտերը եւ մենք կարողանանք ավելի ջերմեռանդ ծառայել մեր սիրելի եւ աննման Տիրոջը։ Սիրում ենք բոլորիդ, օրհնում ենք բոլորիդ եւ մաղթում ենք բոլորիդ հույս, հավատք եւ սեր Տիրոջով։ Խաղաղություն բոլորիս։ Ամեն։ Եմ ուզում եմ ամբողջացնել այս խոսքերը մի աղոթքով, որով ուզում գալ Տիրոջ Արաձեր հետ միասին եւ օրհնել մեր օրը, մեր գալիք տարին եւ մեր երկիրը եւ մեր ժողովրդին։ Սիրելի հայր, այս հրաշալի օրը, որ դու մեզ պարգևել ես, սա երկնային պարգև է քեզանից Տեր, եւ մենք գոհությամբ ընդունում ենք որպես շնոր, որպես պարգև, եւ հերթական անգամ քեզ պարգ ենք բարձրացնում, այն որ կողորմությունները մեր կյանքերում եւ մեր ժողովրդի կյանքում չհապրեցին, չվերջացան, եւ դու այնքան ողորմած գտնվեցիր այս անցնող տարվա մեջ, որ դու մեզ ժամանակ հատկացրեցիր, մեզ օրհնեցիր խաղաղ ժամանակներով, թեգուս տարին ալեկոծվող էր, թեգուս տարբեր բացասական լուրերով տարածված էր, եւ այսօր էլ մեր խնդիրները քիչ չեմ Տեր, բայց մեր աչքերը քեզ են հառած եւ մենք քեզանից ենք սպասում եւ գիտենք, որ ամեն բան, ինչ դու ես արտոնում, ինչ դու ես թույլ տալիս, դա միայն ի նպաստ քո տան եւ այն ժողովրդին, որ քո անվան աննով են կանչված։ Այս օրը Տեր, մենք օրհնում ենք մեր երկիրը, մեր ժողովուրդը, այն հրաշալի ժողովուրդը եւ այն հրաշալի երկիրը, որ դու մեզ պարգև ես տվել Տեր, եւ գոհությամբ օրհնում ենք այն 365 օրը, որ մեզ պարգևելու ես, պարգևել ես։ Ժամերն ու ժամանակները քո իմանալու բանն է Տեր, վաղվա օրն էլ քո սեպականությունն է Տեր, եւ մենք գալիքը չգիտենք, իսկ դու ամեն բան գիտես, բայց միևնույն է, այն օրերը, որ դու հատկացնում ես, մենք օրհնում ենք քեզ, եւ մի բան ենք խնդրում քեզանից Տեր, որ քո այցելությունը այլ ավելի խորացնես, այլ ավելի մեծացնես մեր կյանքում եւ մեր երկրի կյանքում, քո տան, քո ժողովրդի, քո ծառաների կյանքերում Տեր, եւ ողջ փառքերը թող քեզ լինի մեր սիրելի եւ մեր հոգատար հայր, որ դու պահեցիր ու խնամեցիր մինչեւ այս օրը։ Բարդ մեր Տիրոջը, սիրելի Նազարեթ եղբայր, սիրելի ունկնդիրներ եւ ողջ հայ ժողովրդին եւ մեր երկրին Հայաստանին, ես էլ իմ մաղթանքը եւ օրհնության խոսքն եմ բերում, թող այս 2023 թվականը նոր հաղթանակների տարի լինի, այնպիսի մեծ հաղթանակների տարի լինի, որ կարողանանք հաղթահարել ինքներս մեզ, ինքներս մեր անհավատությունը եւ մեր ներքին բարդությունները։ Մաղթում եմ առողջություն եւ բոլոր տեսակի բարգավաճումները, աշխատանքի, ժառանգության եւ առաջադիմության տարի թող լինի, թող գերազանցության հոգին մեր բաժինը լինի, մեր երկրի եւ մեր ժողովրդի բաժինը լինի այս եկող տարին, որպեսզի գալիք տարի այս օրը եւս մեկ անգամ հավաքվենք, որ մեզանից ոչ մեկը չպակասի եւ օրհնության եւ գողության աղոթքով կրկին փառաբանենք մեր Տիրոջը։ Ամեն, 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 ամեն։ Շնորհակալ ենք Սամվել իղբայր եւ Թակուի քույր, դեր շատ օրհնեցեք, շնորհակալ ենք ձեր մասնակցության եւ օրհնություններն ամա, շնորհակալություն, շնորհակալություն։ Սիրելի, հիմա լսենք Եկմե Էմանուել, Գյանքի խոս եկեցի, Հրաստանի Գյանքի խոս եկեցին գողմե, միասին լսենք եւ օրհնվենք։ Մասին է ծնունդ
վստահությամբ լցվել, Աստված իրեն մարդկանց հայտնել, ուսի պարգևը բերելով Քրիստոսով, ամեն զոհից նա ավելին է, որ Աստված մարդկանց տվեց, ահա ինչ ուտոն Հալելույա, փառքես դե Էմանուել, որ եկար, հալելույա, հալելույա, սիրելի Սակո եղբայրս, կներես քեզի այսքան երկար սպասությունք, բայց գիտենք, որ մեզի համեր այսպես օրհնություններ ունի մեզ հետ բաժնեցելի, հրամ է, ժամանակը քեզի է։ Բարի դարիներ, սիրելիներ, շնորհակալ եմ Նազարեթ եղբայր, ներողամիտ եղեք ինձ, ես երկորի անհանգիստ եմ, հազեմ ցայնս, եթե քիչ մխրտվեմ։ Ավողջություն քեզի։ Մերսի, շնորհակալ եմ, բայց ուզեցի անպայման բաժնեցնել այս օրհնությունը ձեր հետ, Աստուծո փառքուդամ, որ դեր այս շնորհքնձայես մեզ իրար միասնապար հավաքվելով և զինք օրհնելով, պարապանելով և նոր դարին դերոշմով թիմավորելով։ Այս մեկը մեծ շնորհք է, շնորհակալ եմ Նազարեթ եղբայր, որ այս գեղեցիկ առիթը ընձայեցիք մեզի և բոլոր եղբայրներուն և քույրերուն, որպեսզի միասնապար այս օրհնությունը բաժնեցինք։ Աստծո այսօր այս նոր դարվա մեջ ծրիս վրա մեկ համարմը հետ բաժնեցին Ռոմայցիս 6-րդ գլուխ 23-րդ համար, գսել, բայց հիմա մեղքի ազատված և Աստծո ձաններ եղած ձեր գդուղը ունի սրբությունով ու վերջը հավիտենական դրանք։ Բայց հիմա գսե մեղքե ազատված և Աստուծո ձեռքներ եղած եղ բդուղը ունի։ Սիրելիներ, մեր բդուղին հիմնական քաղնիկը, որ մենք գնալ բդուղ ունենալ, երբ մենք մեղքի ազատվենք, որովհետև մեղքը գարկելապակ է ամեն շնորհ, ամեն ես ցայնս կարծականք է գիտես չեմ գիտեմ ինչու գարցականքին։ Լավ, շարունակեմ, եթե գուզեք։ Լավ, մեկ վարյան, ես Facebook-ը կոցեմ կողես։ Շարունակե, այո, այո։ Այո, օքե, եղավ, եղավ։ Ուրեմն մեղքը ամեն շնորհքի արգելափակումն է, եթե մեղքի ազատը լանք, Սուրբ Հոգին մեր մեջ կգործե։ Ուրեմն երբ որ մենք մեր կյանքի բդուղ ուզենք ունենալ, նախ ամեն բանի առաջ պիտի Աստծո ողորմությունը խնդրենք և մենք մեր անձերը մաքրենք, սրբենք, որպեսզի հոգևոր գործը առաջ երթա։ Հոգևոր գործը առաջ երթալուն գաղտնիկը մեղքի ազատվելն է և մեղքի ազատությունը միայն մեր Տեր Հիսուս Քրիստոսի արյունով է, որ մենք ստացանք, որովհետև եթե համարը շարունակեմ, գսե, քանզի մեղքին վարձքը մահ է, բայց Աստծո ծրի բարգևը հավիտենական կյանք մեր դերոջ Հիսուս Քրիստոսին ցերկով հայտնի համար է, ասի վստահեմ բոլորս գիտենք։ Սիրելիներ, այս տարվա մեջ կուզեմ եկեք աղոթենք, Աստուծո մեկ գրտնակի օրհնություն խնդրենք, ինչպես Եղիսեն խնդրեց Եղիայեն գրտնակի օրհնություն, գրտնակի օձուն, եկեք այս տարի մենք այդ նույն խնդրանք ունենանք դերոջ մեն, որպեսզի մեր հոգևոր բդուղը գրտնաբատկվի այս տարվան մեջ։ Անորը մար գսենք, հավատքը լսելեն է և լսելը Աստուծո խոսքեն, այո,
Բայց ուրիշ մեկներն արդեն ասեն, եթե ես միայն լսող պիտի չլամ, եթե որ միայն լսող լամ, հավակսե հավատքը առանց գործերու մեռած է, ուր էին բդուղս, մեր բդուղը, մեր հավատքին, բդուղը, մեր հավատքին պատասխանը, մեր բդուղն է, մեր հավատքին զորությունը, մեր բդուղը թողնա, եկեք այս նոր տարվա մեջ ավելի կենտրոնանանք բդղափերելու մասին, ոչ թե միայն լսելու, ոչ թե միայն ունգընթիրը լալու, հավատ զարայելու և բդղափերելու, թող այս նոր տարին Տերը մեզի գրտնապատի օրհնություն բերե և մեր հոգևոր կյանքը գրտնապատկվի իր բդուղներով, իր համեղ բդուղներով, Քրիստոսի ընձաներով, Քրիստոսի դիմացը բերենք մեր ընձաները և ասենք, ահա դեր, այն մանասը, որ ինձի դվիր, ահա քեզի ես գրտնապատի կբերի, ահա քեզի դասապատի կբերի, ահա քեզի հարյուրապատի կբերի, թող Տերը բարավորվի մեր բոլոր կյանքի գործով, վարմունքով և ընթացքով. Աղոթենք սիրելիներ այս բզիկ, եթե աղոթքի բա գրնանք ունենալ Նազարեթ եղբայր, Նազարեթ եղբայր, մեր հետ եք։ Այո, ես որ սկրինեն թույլ սիրելամ, գրնաս շարունակել տուն։ Ես կարծեցի կոնեքշնը կնաց։ Լավ, երկնավոր և բարավորյալ Հայր, Տեր քո հունագությամբ քեզ փառք և շնորհակալություն այդ ընկովներին, այս նոր դարվան առաջին ժամերում, առաջին բահին, որ շնոր կնզայցիր Տեր, քեզի հետ բաժնեցելու խոսքը ին բոլոր աշխարհի չորս կողմեն եղբայրներուս և քույրերուս հետ ովդերին, գաղութեմ Տեր, օրհնես ամեն մեկս մեր գտնված վայրի մեջ, տուն մեր հետը լաս, տուն մեզ Սուրբ Հոգիով լեցնես, և դուր որ անինչ որ կուգամ կդե, զայն կատարենք ովդերին, այո Տեր, գիտեմ, որ օրհնությունը քեզ մեջ է, որովհետև իզուր է մարդուս աշխատանքը, եթե տուն չօրհնես այդ քորդը, գաղութեմ ովդերին, կխնդրեմ այս նոր դարվա մեջ Տեր, մեզ գրտնապատի օրհնությունը տաս, ինչ որ 22-ի մեջ դվի, դուր որ ավելի հոգիով, ավելի համարձակ, ավելի աշխույժ, ավելի եղածուն քեզ զարային և քեզ ընդդիր անոթները, ըլլան հավատարիմ զարաներ հասնելու այն գոչումին, ապրիս բարի ու հավատարիմ զարաս, այո Տեր, գաղութեմ ովդերին, օրհնես Սավագտ Նազարեթը, որ այս ծառայություն դարավ, օրհնես բոլոր մասնակիցները, օրհնես աշխարհի բոլոր զավակները, որ բոլորս ալեր, մենք միատեղ, միասնական, քո անունը տաղավորենք մեզ արենք, քո մեր միակ, մեր մտածումը և նպատակը Ալլահ իմ Տերս փառավոր, այո Տեր, տուն արժանի ես ամբողջ փառ ես ստանալու, տուն որ քո կյանքը տվիր մեզ, ամբողջ փառքը քո գտեր, արժանի ես Տեր, արժանի, գաղութեմ հատուկեն, գաղութեմ նաև Արցախի համար և Հայաստանի համար, Տեր Իսուս հոգի տապես այդ երկրի վրա ուդերը, հոգի տապես ամբողջ Հայաստանի հայրենիքով, իրենք էլ քեզ ճանչնան, քեզի ճանչնան, ընդունի որ ես քեզ Տեր և Քրիստոս, ես իրենք չար ճամփաներեն վերադառնան ուդերը, հավատքի ճամփուն մեջ կան, որպեսզի այս երկիրը փրկվի, այս երկիրը փրկություն ունենա, դակնաբը շատ է ուտերի, բոլոր հայության մտահավահապությունը, որ Արցախը փրկվի, Հայաստանը ապրողության մեջ փրկվի, գաղութեմ ովդերին, օրհնես, անգամ եւս երեսը դարձնես Արցախին և Հայաստանին, և ողորմության բթիշես, փրկես, քո աչը հովանի է լայր, և իրենց ամեն չարին բայն, գաղութեմ մնացած բոլոր օրհներովդ, օրհնես բոլոր ձանձրերով և դաստորով Տերին ամեն ինչ որ ունի փառքը արաբոմի հիմա և միշտ ամեն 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 շնորհակալ ենք Սաքո եղբայր, Աստված քեզ շատ օրհնի, շնորհակալություն ենք հայտնում ձեր մասնակցության համար, ձեր աղոթքների համար, Տեր օրհնեց ես, շատ շնորհակալ ենք, բարի տարիներ ձեր բոլորին, Տերոջը, Տերոջը ծնունդը, մեր մտքերը, սրտերը և հոգիները լուսավորե, Իսուս ծննդյան լույսով, որպես մեր հոգիները փոխեց, մենք իր խոսքը տարածենք ամբողջ աշխարհին, ամեն, ամեն, թող Աստծո կրակը ամեն բոլորի սրտերի մեջ այս տարի վառվի, Աստված շատ օրհնի,
Եկեք սիրելիներ, լսենք այս փառաբանության երգը հաջորդ լուսաբացը, երբ փռում է իր թևերը։ Լուսաբացը, երբ փռում է իր թևերը, երկնից շաղ է իջեցնում իմ տերը, ինչպես մեղր ծորում է իր խոսքը, շուրթերիցս հոսում է հայտնությունը. Հանդիպման այդ սպասումից այրվում եմ տես, հայրական ձեռքից շոյանքից հալվում է քո սիրո անհուն օվկյանից լսվում է, քեզ անում է ամբողջանում Setem cercum sovera, salanum de pierkin kmera, kesem na miru mi mierkera. Tu, tere.
Ես ցերը դու բաց արել
սիրելի Աստծո ժողովուրդ, սիրելի հավատացյալ քրիստոնյաներ, մենք ողջունի խոսքեր ենք մատնում այսօր ձեզ ամբողջ աշխարհում այս հրաշալի միջոցառման միջոցով։ Մենք ուզում ենք օրհնել այսօր ձեզ, ուզում ենք, որ դուք աճեք, զարգանաք, բարգավաճեք, տարածվեք եւ Աստծո ամենաբարձրացած Գիտեք, շատերը ասում են, ամեն դժվարությունների հետ մենք դերվում ենք ավետարանի տարածման տարի, ավետարանը ամեն դերվի նիքարոսվի, ուստի մենք ուղղակի ասում ենք ձեզ, ողջունում ենք ձեզ, ուստի ձեզ եր այս ամբողջ լցրեք, մեր եղբայրը անում է, այդ գործերը, որ կատարում են, ողորմված լինեն։ Մենք ողորմում ենք այս տարին, այս տարին ողորմված լինի Հիսուս Քրիստոսի անունով, ողորմված լինի ամեն բան, ամեն քրիստոյաների ծրագրերը, որոնք ի գործ ներդրում են ունենում Քրիստոսի գործերի մեջ, ողորմված լինի ամեն բան։ Մենք այսօր օրհնությունների բերան ենք բացում ու տարածում ենք օրհնությունները։ Տեր ջան, շնորհակալ եմ քեզ այս հրաշալի գործերի համար, որ դու տալիս ես, որ մեզ հնարավորություն ես տվել, որպեսզի քո ավետարանի լուրը տարածենք։ Մենք հրճանքում ենք քո Սուրբ Հոգու ներկայությունը, մենք կանչում ենք քո Սուրբ Հոգու ներկայությունը, որպեսզի մեզ օգնես Տեր, որպեսզի դժվար ժամանակներին ավետարանի լուրը տանենք ու տարածենք։ Դորձված լինի ամեն մի ծառայող, որոնք այսօր այստեղ նստած քո գործերն են անում, քո գործերն են տարածում։ Շնորհակալ ենք Հայր ջան, շնորհակալ ենք ամեն բանի համար։ Մենք ուրսում ենք այդ ծառայությունը, ես հրճակում եմ Աստծո գերբնական օրհնությունը այս ծառայության վրա, թող Աստծո օրհնությունը Եղիամեի նման, շաղի նման իջնի նրա ծառայության վրա ու տարածվի ամբողջ աշխարհով մեկ, ողջունյալ լինեն ամեն տեղ, որտեղ որ կլինեն, թող գործերը գնան ու տարածվեն, ավետարանը տարածվեն, որովհետև դու ես արժանի փառքերի եւ գովասանքների, եւ մենք օրհնում ենք քո Սուրբ Անունը, Հայր ջան, Հայր ջան, ուղղակի օրհնիր, օրհնիր ամեն մեկին։ Մենք շնորհակալ ենք քեզ ամեն բանի համար, շնորհակալ ենք քեզ, որովհետև դու ես մեր Աստվածը, թող այս նոր տարվա մեջ, Տեր ջան, ամեն բան փոխվի, թող խաղաղությունը գա այս երկրի վրա, թող խաղաղություն լինի այս երկրի վրա Հիսուս Քրիստոսի անունով, թող խաղաղություն լինի ամեն ուր եւ ամեն տեղ։ Մենք սպասում ենք քո խաղաղությունը եւ ավետարանիդ խաղաղությունը մարդկանց սրտերի մեջ, օրհնյալ լինի ամեն մի մարդ Հիսուս Քրիստոսի անունով, փառք ու պատիվ քեզ, շնորհակալություն ամեն բանի համար, ամեն։ Շնորհավոր նոր տարի, շնորհավոր, շնորհավոր Սուրբ Ծնունդ, եւ Տերը թողորձի ձեզ ամեն բանում Հիսուս Քրիստոսի անունով, սիրում ենք ձեզ, օրհնում ենք ձեզ, ամեն։ Ողջունում եմ ձեզ բոլոր սիրելիներին, որ եթերային դիտում եք, նայում եք աշխարհի տարբեր տեղերը, եւ ինչպես որ իմանում եք, մենք տոն օրերի միջով ենք անցնում, եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծնունդ եւ նամանավանդ այս գիշեր նոր տարին, որ տոնում ենք եւ փոխվելու 2022-ը եւ փոխանցվելու ենք 2023-ին, մեջ ամեն տարի ցանկանում ենք մենք լավ մաղթանքներ, լավ հույսեր մեր ընտանիքի համար, ապագայի համար, մեր գործի համար, մեր զավակների համար, եւ այսի շատ լավ է օրնության հույսերը, բայց այս տարի թույլ տվեք, որ ավելի այս հույսը միացնենք Աստծո խոսքին, եւ Աստծո խոսքից վերցնենք մեր պատգամ, մեր խոսք, որ Աստված ինքն է խոստանում։ Եվ իմանում եք, որ մենք հոգի մեր բան խոստանում է իր խոստումի համեմատ, մենք կարող ենք ստանալ այդ խոստումը, եւ Աստծո խոստումները բոլորը այո եւ ամեն, երբ որ Տերը խոստանում է իր մեջ ոչ մի ձևի փոփոխություն չկա, եւ Աստծո խոսքն ասում Քրիստոսը 3 այսօր եւ Հավիտյան նույնն է, եւ ուզեմ ձեզ համար կարդալ Երեմիայի գրքից 29 գլուխ 11, 12, 13 համարները, որ այսպես է ասում. «Որովհետև ես գիտեմ այն խորհուրդները, որ ես խորհում եմ ձեր մասին,
ասում է Տերը, խաղաղության խորհուրդները եւ ոչ թե չարության, որ ձեզ տամ ապագան եւ հույսը։ Եվ դուք կանչեք ինձ եւ կգնաք ու աղոտ կանեք դեպի ինձ եւ ես կլսեմ ձեզ։ Եվ դուք ինձ կորոնեք եւ կգտնեք, որովհետեւ ինձ խնդրեք ձեր բոլոր սրտով։ Շատ սիրուն համար ասում ես վերջինը, 13 համար, եւ դուք ինձ կորոնեք եւ կգտնեք, որովհետեւ ինձ խնդրեք ձեր բոլոր սրտով։ Մենք խնդրում ենք այս տարի բոլոր մեր սրտովը Տերից, որովհետեւ մենք գնում ենք մեր տարվա մեջ, ոչ մեծ ձեւի տեղեկություն իրա մասին չունենք, ոչ մեծ ձեւի չենք իմանում ինչ կպատահի, ինչ կլինի, շատ գուշակումներ կա, բայց իմանում ենք Տերոջ ձեռքի մեջ լինել ամենակարևոր մի բանը։ Դրա համար ուզեմ ամեն մեկ-մեկի հրավիրել, որ գլուխներս խոնարհեցնեք այս օրերին եւ աղոթենք մեր բոլոր հայ ազգի համար, բոլոր երկրագունդի համար եւ նամանավանդ երկրների համար, մեջ որ մենք ապրում ենք եւ աշխոսք ասում այն երկրների մեջ, որ դուք ապրում եք, միշտ աղոթեք եւ խաղաղություն խնդրեք այդ երկրների համար։ Եվ գլուխներս կարեն խոնարհեցնեք եւ քանի րոպե մեր աստծուն պաշտեն։ Տեր, շնորհակալ եմ քեզանից, հարկ եմ տալի, որ դու մեր աղոթքը լսում ես այս օրերին ու աստված ես։ Աղոթում եմ մեկ առ մեկ մեր սիրելիների համար, որ այս օրերին նայում են տարբեր դերեր աշխարհին ու աստված ես։ Դե Հայաստան, դե Պարսկաստան, դե Լիբանան, դե Ամերիկա, դե տարբեր դերեր, որ մեր սիրելի հայրը ապրում են։ Տեր, սուպերքիս օրհնում եմ ու սուրբ անունով Տեր, սուպերքիս մեկ առ մեկին եւ աղոթում եմ նրանց կյանքի վրա օրհնությունը, քո ձեռքը, քո զորությունը, քո խաղաղությունը, եւ նամանավան քո առաջնորդություն եւ իմաստությունը դու աստված, որ ինձ վարվեն, ինձ ապրեն, որ Տեր սուպերքիս։ Եվ քո խոսքը ասում, որ ով որ կարիք ունի իմաստության, խնդրի աստծուց, որ առատապես տալիս է։ Եվ աղոթում եմ աստծո խաղաղությունը իշխի այդ երկրների վրա, ով Տեր սու աստված, եւ բոլոր երկրագունդի վրա, ով Տեր, ով քրկիջ աստվածս։ Աղոթում եմ նամանավան Պարսկաստանի համար, աղոթում եմ Հայաստանի համար, որ Տեր սու աստված, տարբեր Տեր սու աստված շփոթված վիճակներով, Տեր խառն վիճակներով աստված, նամանավան Տեր սու քրկիջը, որ մարդիկ Տեր ձգտում են ավելի լավ կյանք ունենալու, բայց ամեն անգամ իրանց ձեռքից հեռու է Տեր։ Աղոթում եմ օփրկիջ աստված, որ ձեռքդ մեկնես Տեր, նամանավան Պարսկաստանի վրա, որ այդ երիտասարդները, ով Տեր սու աստված կորում են, կորչում են, ով աստված իրանց ազատությունը ձեռք բերելու համար, ով հայրս, այդ քրիստոնյա ժողովուրդ, որ այս վերջի տարիներում լսելով Տեր միլիոնից ավել Տեր սու աստված քեզ են հավատացել Տեր, աղոթում եմ, որ օգնես նրանց, պահես, պաշտպանես, ով աստված, եւ այդ երկիր, ով Տեր սու աստված, ցավից, տանջանքից, տարապանքից եւ սատանայի իշխանության տակից, ով աստված, դու ազատես, փրկես, ով աստված, եւ որտեղ որ Տեր չարի ձեռքը գործում է Տեր սու աստված, ու մեր հայ ազգին եւ տարբեր ազգերի Տեր ճնշի, նեղացի, ով աստված, քո զորավոր հրեշտակների պաշտպանությունն եմ խնդրում ու խոսում Տեր իրանց վրա, Տեր սու աստված, եւ աղոթում եմ Տեր սու աստված մեր զավակների համար, մեր ընտանիքի համար, մեր թորնիկների համար, ով աստված, որ Տեր հավատքի քայլի մեջ քայլեն եւ առաջ գնան, ով աստված, եւ ինչպես որ դու խոսք ասա, դու մեզ համար հույս ես, հույս ունես, ապագա ունես Տեր, որոշում ունես, ով Տեր սու քրկիջս, եւ վերցնում ենք քո ձեռքից այդ որոշումը եւ հույսը, ով Տեր սու աստված, ընդունում ենք քեզանից, բոլոր սրտով ենք գալիս քո ներկայությանը մեջ, ով Հայր սու քրկիջս, եւ խնդրում ենք քո երես այդ նոր տարվա համար Տեր, այս նոր տարվա մեջ մենք մեր ձեռքը քո ձեռքերի մեջ դրած Տեր քայլեն եւ առաջ գնան, եւ քո փառքն ու զորությունն ու պատիվը ամեն տեղ տեսնեն։ Հիսուսյանով եմ աղոթում, Հայր սու քրկիջս, ամեն։ Ամեն իմ սիրելի ուրեր եւ եղբայրներ եւ իմ հարազատ հայրենակիցներ, աստված ձեզ հետ լինի, ուրախ տարի ունենաք եւ այս նոր տարին շնորհավորում եմ 2023-ը, որ շուտով մենք ներս կմտնենք եւ տանք մեր սուրբ աստծո ձեռքերի մեջ, որտեղ դու ինչ որ դու չես կարող պահել, ամենալավ տեղը դա է, որ հանձնես մեր Տեր աստծո ձեռքերի մեջ, մնա քեզ համար ամենալավը կանի։ Աստված ձեզ հետ լինի։ Քրիստոսով սիրելի իմ եղբայրներ եւ քույրեր, ահա եւս մեկ տարով մենք մոտեցանք մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի երկրորդ գալստյանը, եւ ինչ կարող եմ մաղթել իմ սիրելիներին, իմ հավատակիցներին? Համբերություն, տոկունություն եւ վճռականություն, դիմակայելու այն արհավիրքներին, որ դեռևս գալու են այս աշխարի վրա, քանզի այս աշխարհն այլևս ցույց է տալիս իր իրական երեսը եւ այն պատրանքները, թե այս երկրի վրա կլինի խաղաղություն, արդարություն, օդս են ցնդում։ Մեզ մնում է պատրաստվել եւ սրբացնել մեր անձերը, թող որ 2023 թվականը լինի Քրիստոսի անվերապահ ավետարանի ընդունման եւ քարոշչության տարի, ապաշխարության տարի, արտնության տարի, փրկության տարի, իսկ նրա ծառաների համար
հաղթանակների տարի։ Թող որ Տիրոջ հրաշալի հոգին զարդարի բոլորիդ իր հրաշալի պտուղներով և լցնի ձեզ նրա պարգևներով։ Թող որ Աստված օրհնի մեզ գնալու այս բաների մեջ և փառավորելու իր հիանալի ու սքանչելի անունը։ Սիրելիներ, այսուհետ 23 թվականից և դրանից հետո, թող որ մեզանից յուրաքանչյուրը գիտակցաբար մոտենա այն մարտահրավերին, որ այս աշխարհը գնալով գնում է իր ապականությանը, բայց քրիստոնյաները պետք է նորոգվեն Տիրոջ մեջ և պետք է գնան զորությունից զորություն և սրբությունից էլ ավելի սրբություն։ Թող Աստված օրհնի մեզ բոլորիս և թող իրականանան մեր բոլոր երազանքները Տիրոջ մեջ և նրա խոսքերը մարգարեական թող կատարվեն իր ժողովրդի վրա և թող Աստված պահապան լինի բոլորիս հավատարիմ մնալու մինչև վերջ։ Հայր Աստծո սերը, Հիսուս Քրիստոսի շնորհքը և Սուրբ Հոգու հաղորդությունը մեզ բոլորիս հետ թող լինի։ Տեր օրհնի ձեզ։ Ամեն։ Հալելույա, հալելույա։ Սիրելիներ, տեխնիկական քիչ մխանկարումներ եղան, բայց Տիրոջը շնորհքով պիտի շարունակենք և այս ժամանակը Տիրոջը ցերկերում մեջ հանձնելով կշարունակենք փառք պատիվը Տիրոջը ընծալելու։ Հալելույա, հալելույա։ Հիմա Սոնային հետ միասին գուզեմ, որ այս վերջին մի քանի ռոբեները մնացած են, որ նոր տարին պիտի թիմավորենք, աղոթենք այս նոր տարվա համար և թող դերը փառավորվի, թող դերը մեծարվի, որ մեր հայ ժողովրդին վրա օրհնություններ դեղա և փառքը պատիվը միշտ Տիրոջը լա։ Հալելույա, հալելույա, հալելույա։ Դեր ես շնորհակալ եմ, նույնիսկ որ արգելքներ եղան, բայց դեր տուն մեզի օգնեցիր և թույլ տվի, որպեսզի գարենանք այս վահը շարունակել, այս ժամերը շարունակել միասին և քեզ մեծավորել, փառավորել դեր, որովհետև արժանի ես այս նոր տարին դեր քո ցերկերուտ մեջ կանցնենք և գխնցենք քո աջակցությունը, գխնցենք քո օրհնությունը, դեր գուզենք, որ հասնիս լիբանանի մեջ պայքարող ժողովուրդներուն, ճշվարությունների մեջ անցնող ժողովուրդներուն համար, դեր գաղութենք, որ Արցախի մեջ 120,000 հոգիներ, որ փանդարգված են, այսպես արգելափակված են դեր Հիսուս, գաղութենք, որ քո ցերկը երկարես իրենց և դեր օրհնելով օրհնես իրենց, այս նոր դարին թող լա ջեղկումի դարիմը, ազատակության դարիմը և օրհնության դարիմը և դեր թուն փառավորվիս այս ամենու մեջով դեր Հիսուս, փառք պատիվը քեզ լա։ Հալելույա, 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 ամեն։ Երկու ռոբեն ինքը ամեսանա ջան, աղոթե կամ գուզեսն է, վերջ գուզես աղոթենք, դասներու կսպասենք։ Հալելույա, հալելույա, փառք Տիրոջը, փառք Տիրոջը, հալելույա։ Երկու ռոպե մնաց, որ 2002-ին ցտեսություն ասենք։ 2020-ին, 2022-ին։ 2022-ին ցտեսություն ասենք և դիմավորենք նոր տարին, հույսով ենք, որ 2023-ը կլինի ավելի լեցուն տարի, ավելի հաղթանակով տարի, թող Տերը մեզ օգնի, ուժ տա, կարողություն տա, մեզ պահի, պաշտպանի, որպիսի կարողանանք առաջ տանենք և բարի լուրը տարածենք ամենից կարևորը, որ բարի լուրը տարածենք այն մարդկանց, ովքեր որ պետքություն ունեն լսելու բարի լուրը, ամեն։ Ամեն և ամեն։ Հալև մեր աղոթն է, որ այս 2023 տարին քո առաջնորդությունով կանենք Տեր։ Մենք գիտենք, որ դժվարությունները կան, բայց Տեր գիտենք նաև, որ այդ դժվարությունների մեջ են, մենք քո զորությունով պիտի հաղթահարենք և պիտի հասնենք այդ ազատակության, այդ հաղթանակին, այդ բժշկության, այդ փրկության, որ թուն ունիս մեզի համար դեր։ Այցել է մեզ, այցել է մեզ, այցել է, փառք պատիվը քեզի լա, Հիսուս Քրիստոս քո Սուրբ անունովը, հալելույա, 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 ամեն։ Դիմավորենք 2023-ը սիրելներ Լոս Անջելոսեն, հալելույա։
Հալելույա։ Շնորհավոր նոր տարի սիրելիներ, օրհնյալ տարի, առողջ տարի, ուրախ տարի, Ձեր այցելը եւ զորացնե մեզի հետ։ Ուրեմն լսենք Մերին եւ Սևագը։ Ողջունում եմ ձեզ, սիրելի Աստծո ժողովուրդ։ Նազարեթ եղբայր Սոնակուր ջան, շնորհակալ ենք այս գեղեցիկ հնարավորության համար, որ կարող ենք մեր սրտի օրհնությունը, ցանկությունը հղել հայ ազգին, հայ ժողովրդին։ Եվ ի սրտե շնորհավորում ենք բոլորի սուրբ ծնունդը եւ նոր տարին։ Ցանկանում ենք ամենալավն ու բարին, թող Աստծո առատ օրհնությունները լինեն այս տարվա մեջ։ Իրականում իմ սրտի ցանկությունը, որ Աստված գերտնականորեն գործի այս տարի մեր ամեն մեկի կյանքի մեջ, մեր ընտանիքների մեջ, մեր հայ ազգի մեջ, որ իրականում արդյունքյան ալիք բռնկվի Հայաստան երկրի մեջ, որ ավելի ու ավելի մոտիկանանք Աստծուն, նվիրվենք Աստծուն եւ ազգովի դառնանք նրա ժողովուրդը։ Շնորհավորում ենք, օրհնում ենք Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։ Ես միանում եմ բոլոր շնորհավորանքներին եւ իհարկե ցանկանում եմ, որ այս տարի բոլոր այն մարդիկ, ովքեր դեռ չեն հանդիպել Տեր Հիսուս Քրիստոսին, այդ կարևորագույն հանդիպումը կայանա նրանց կյանքերում։ Իսկ բոլոր այն մարդիկ, ովքեր գուցե հոգևոր թմբության մեջ են, թող Սուրբ Հոգին իր արթնության կրակով ուղղակի բոցավառի այդ մարդկանց սրտերը, եւ թող այդ արթնությունը իհարկե տարածվի նաեւ նրանց միջոցով։ Իսկ բոլոր այն մարդիկ, ովքեր ջանքի մեջ թույլ չեն եղել, հոգով ջերմեռանդությամբ ծառայել են մեր Տիրոջը, շնորհակալ այդպես, եւ թող Աստծո շնորհքի առատությունը լցնի ձեր կյանքը։ Շնորհավոր նոր տարի եւ սուրբ ծնունդ։ Ամեն։ Ամեն, ամեն, հալելույա։ Լավ, ուրեմն լսենք երգը Մերի Ռոմեն։ Ամեն կողմից հալածում են, ու ծաղրելով ցավեցնում են, կամարտկալի արդարություն, որ չի տալիս ինձ բերություն։ Ամեն կողմից հալածում են, ու ծաղրելով ցավեցնում են, կամարտկալի արդարություն, որ չի տալիս ինձ բերություն։ Tu ne-ai
Okay, հրամեցեք Գամո եղբայր, ժամանակը ձեզի է։ Շատ լավ։ Թող Տիրոջ շնորհքը եւ խաղաղությունը ամենքիս հետ լինի, ամեն։ Ամեն բանից առաջ իրապես այսօր ես հավատում եմ, որ բոլորն էլ թե մեղավորներ եւ թե արդարներ մեր հայության շրջանակներում անշուշտ է սուրքում եւ թե հայրենիքում բոլորն էլ խաղաղություն են ուզում։ Եվ իհարկե սա բոլորիս մաղթանքն է այս նոր տարվա մեջ, մեր միմյանց մաղթելուց առաջին ասում ենք խաղաղություն լինի։ Սակայն ես այնուամենայնիվ լավ բարեմաղթանքներից բացի, որ ուզում ենք, որպեսզի մեր ժողովրդի համար լավ լինի եւ խաղաղ տարի լինի, այնուամենայնիվ իրողություններից ելնելով չեմ կարող չխոսել որոշակիորեն այն այն փաստերի մասին, որոնց մենք այսօր առնչվում ենք եւ որոշակի իմ կարծիքով ճիշտ եզրակացություններ անելու խնդիր ունենք։ Բանն այն է, որ եթե այսօր արդարը խաղաղություն է ուզում, հասկանալի է, բայց եթե մեղավորն էլ է խաղաղություն ուզում, դա էլ լավ է իհարկե, բայց եթե մեղավորը խաղաղություն է ուզում, որպեսզի շարունակի իր մեղավոր ծրագրերը, մեղավոր կյանքը, իհարկե սա լավ չէ։ Եվ դրա համար ես այսօր համեմատում եմ այն ժամանակների հետ, երբ մենք կարդում ենք Սուրբ Գրքում, որ իրապես այդպիսի ժամանակներ եղել է Իսրայել ժողովրդի համար, եւ գրվածն ասում է դատավորած գրքի վերջում, այն օրերը Իսրայելի մեջ թագավոր չկար, ամեն մարդ իր աչքին հաճելի եղածն էր անում։ Եվ իրապես մենք այսօր էլ տեսնում ենք, որ յուրաքանչյուր անհատ փորձում է բացի այն ծրագրերը, որ այն նպատակներն ունի ինքը իրականացնելու, նաև հանրային աշխատանք կատարելու մղում ունեցողները թե քաղաքական եւ թե կրոնական կյանքում քիչ չեն։ Ես ուզեի, որպեսի այնպես եղերեկական, այդպես ողբերգական չհնչեր իմ ասածս, բայց այնուամենայնիվ մենք կարիք ունենք իրեր իրենց անուններով կոչել, եւ Երեմիայի ողբերից ես ուզում եմ կարդալ հետեւյալ տողերը 5-րդ գլխի առաջի խոսքից։ Հիշիր, ով դեր, թե մեզ ինչ եղավ, եւ տես մեր անարգանքը, մեր ժառանգությունը անցավ օտարներին, մեր տները օտարականներին։ Այնուհետև ասվում է հետևյալ խոսքերը, որբեր եղանք առանց հոր։ 7-րդ խոսքում, մեր հայրերը մեղ գործեցին եւ չկան, իսկ մենք նրանց անօրություններն ենք կրում։ Այո, որդիները ժառանգում են հայրերի անօրությունը, եւ տակավին դեռևս մենք չենք ազատագրված դարավոր այն տարապալից, լուծը կրելուց, որ մինչեւ այսօր հայ վզին այդպես ասած դրված է։ Բայց բոլոր ժամանակներում էլ ես գիտեմ, որ Աստծո ողորմությունն ու սերը չի հեռացել այս ժողովրդից, եւ Տերը կամեցել է, եւ մենք կանք մինչեւ այսօր։ Եվ որպեսզի խոսքս հորետեսական չհնչի, ուզում եմ մի պատմություն Երեմիայի ողբերի միջից 18-րդ խոսքի 5-րդ գլխի ներկայացնել եւ այդ պատմությունից իմ եզրակացությունը անել։ Սիոն սարի համար, որ ավերակ է, աղվեսներ են ման գալիս նրանում։ Այս հատվածը երկու ռաբի հանդիպում են իրար, եւ այս տողի վերաբերյալ իրենք շատ լավ տեղեկություն ունեին, եւ Սինա լեռան մոտ էին հանդիպել, եւ հանկարծ Սինա լեռան վրա աղվեսներ տեսան։ Մի քահանան ընկնում է եւ աղակում է Աստծուն, եւ ողբում է Աստծու, որ Աստծո արչեւ, որ այս Սուրբ Սարի վրա աղվեսներ են ման գալիս։ Իսկ մյուս ռաբին խոնարհվում է եւ փառաբանում է Աստծուն այն ամենի համար, որ Աստված արել է իր ժողովրդի համար։ Եվ մի անցորդ անցնելով այդ տեղով, այդ նույն ճանապարհով, տեսնում է, որ մեկը ողբում է, իսկ մյուսը ուրախանում եւ փառաբանում է։ Մոտենում է ողբացող քահանային, ասում է, դու ինչի ես ողբում վարդապետին կամ ռաբին, ինչպես որ պատմությունն է ասում, չգիտեմ քահանա եթե վարդապետ, պատմությունն ասում է, որ այս անցորդը մոտենում է քահանային եւ ասում է, դու ինչի ես ողբում, ասում է, որովհետեւ այս Սուրբ Սարի վրա աղվեսներ են ման գալիս, եւ ահա ես Երեմիայի ողբի այս տողերն եմ հիշում, որ Սիոն Սարի համար, որ ավերակ է, աղվեսներ են ման գալիս նրանում։
Մյուս քահանային հարցնում է ասում է լավ, եթե ես մի քահանան ողբում է, ապա դու ինչու չես ողբում, դու ինչ ես ուրախանում փարաբանում։ Այս մի քահանան ասում է, քանի որ երբ որ ես տեսնում եմ, որ Աստծո դատաստանները ինչպես արդարացիորեն կատարվել են, ես ուրախանում եմ նրա համար, որ նրա ողորմություններն է չեն ուշանալ, որովհետև Աստված մշտապես հակված չէ դատելու, այլ նաև իր ողորմությունը անելու։ Երբ մենք մեր շուրջը արհավիրք ենք տեսնում, մենք պետք է իրապես աղոթք բարձրացնենք առ Աստված և ասենք, Տեր, քո ողորմությունն էլ հասցրու մեզ, որովհետև մենք նվանստ ու մեղավոր քո առջև ենք հիմա, և որևէ բանով արդարանալու մեր մեջ ոչինչ չունենք։ Դրա համար Նազարեթ եղբայր, ես կուզեի, որպեսզի հուսադրվեին բոլոր նրանք, ովքեր տիրոջն են կանչում, հավատային, որովհետև Տերն իր ժառանգությունը միշտ էլ ինքը գիտի իր ողորմությամբ պահպանել և պաշտպանել, իսկ նրանք, որոնք դեռ չեն ապաշխարած, Աստված ողորմություն անի ժամանակը շատ կարճ է, և հասկացվում է, որ տիրոջ աչքերը մեր երկրի վրա են, մեր ժողովրդի վրա են, և ինքը քննություն է անում, ինչպես որ Մարգարեության վերջում մենք կարդում ենք, որ այն օրը իրար հետ խոսեցին տիրոջից երկյուղ ունեցողները և Տերը հիշատակած գիրք գրեց իրենց համար։ Եվ այն օրը կտեսնեք արդարի և անբարժտի, ինչ երկրպագողի և ինչ չերկրպագողի, ինչ ծառայություն անողի, ինչ ծառայություն չանողի տարբերությունը։ Եվ Աստված ինքը իրենից երկյուղ ունեցողների մեջ է։ Ես կուզեի միաբանություն լինել մեր ազգի մեջ, բոլոր ասպարեզներում, և ինչպես Մովսեսի ժամանակներում, որ Իսրայելը երկինք էր նայում Ամպի և կրակի սյանը, բոլորիս հայացքը մեկ ուղղությամբ գնար դեպի երկինք։ Այսքանը կուզեի մաղթել մեր ժողովրդին միաբանություն, խաղաղություն և տիրոջ մով շատ ավելի կրթություն և գիտություն ունենալ։ Տերը, որ ուղարկեց աշակերտներին, չասեց գնացեք առաքյալներ ու հովիվներ դարձրեք մարդկանց, նա ասեց աշակերտեցեք։ Եվ այսօր ես գտնում եմ, որ մեր ժողովրդը կրթության խիստ կարիք ունի, հատկապես պատմական իրողությունների վերաբերյալ, որ կեղծ պատմական իրողություններով սնվելով այսօր դեռևս շարունակում է իր հին երգը երգել։ Աստված թող մեզ ավելի խորամուխ դարձնի, մեր պատմության խորքերի մեջ գնանք և իրողությունները ճիշտ այնպես ընկալենք, ոչ թե այնպես, ինչպես մեզ հրամցրել են կամ էլ մեզ սովորեցրել են մարդիկ, որոնք ըստ իրենց ճաշակի կամ իրենց կուսակցության համաձայն են ներկայացրել, այլ եզրակացություն անենք, ետ նայելով դեպի առաջ գնանք։ Տերը օրհնի բոլորիս։ Ամեն, ամեն, շնորհակալ ենք Կամո եղբայր, Տերը օրհնի քեզ, շնորհակալություն։ Մեզի հետ է Էմիլ եղբայրը, որ կմիանա մեզի հոլանդային։ Հրամել, լսում եք Էմիլ եղբայր։ Այո, այո, պարզ լսում եմ, ողջույն Նազարեթ եղբայր։ Ողջույն, ողջույն, մեզ մոտ առավոտ է, արդեն 23 թվականն է։ Նորդային դիմավորեցինք։ Փառք Հիսուսին, շատ ուրախ եմ այս պահի համար, մեզ մոտ 23 թվականն է, և ես, երբ որ աղոթում էի, Տերը ինձ հայտնություն տվեց 23 սաղմոսը, այս տարի մեր կյանքերում թող 23 սաղմոսը իրականություն դառնա։ 23 թիվ 23 Տերն է իմ հովիվը, և կարոտություն չեմ ունենալ, նա կանաչ տեղերում հանգստացնում է ինձ և հանդարտ ջրերի մոտ է տանում ինձ, իմ անձին հանգիստ է տալիս։ Առաջինը, որ մենք իրականում կարոտություն չունենանք, եթե Տերն է մեր հովիվը, և մենք էությամբ, ազգությամբ անհանգիստ ենք, թող իրոք այս տարի հանգստություն տա Տերը մեր բոլորի սրտերում, հանգիստ լինենք, խաղաղ լինենք, հոգս չանենք, մեր հոգսը հանձնենք։ Տերը ասեց, ես եմ բարի հովիվը, Հովհանես 10:11 խոսքում, բարի հովիվն է մեր ինքը, և մեր բաժինն էլ ունենք, ոնց որ Տեր, մեր բաժինը սա է, որ իմ ոչխարները իմ ձայնը լսում են և հետևում են ինձ, և ես նրանց հավիտենական կյանք եմ տալիս։ Եկեք լսենք տիրոջ ձայնը, տիրոջ առաջնորդությունը, մնանք տիրոջ մեջ, ապրենք տիրոջ հետ, և ամեն ինչ լավ կլինի։ Բոլորն են մաղթում խաղաղություն, ես էլ եմ մաղթում, իրոք մեր ազգը կարիք ունի հանգստության և խաղաղության։ Հայր Աստված, իմ աղոթ
Հիսուս քեզ, Հիսուս Քրիստոսի անունով, մեր բարի հովիվ, մեր Տեր, մեր Փրկիչ, խնդրում եմ Տեր, քո հանգստությունը գա մեր կյանքերում, դու մեր նավակի մեջ ես, եթե ինչ է լինի Տեր, մենք քո հետ հանգիստ ենք, մենք քո հետ տեղ կհասնենք Տեր, եւ հավատում ենք, այս իրավիճակներից էլ մեզ կհանես Տեր, այս տարի թող լինի տեղ հասնելու տարի Տեր, այն մարգարեությունները, այն խոսքերը, որ չի իրականացել 22 թվականին, թող այս տարի իրականանա մեր ժողովրդի մեջ, ազգի մեջ, ամեն մեկի կյանքում, Հիսուս Քրիստոսի անունով ենք աղոթում, Հայր, հալելույա, ամեն, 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 Տեր օրհնի, աղոթություն եմ աղթում բոլորիդ, լավ եղեք, շնորհակալություն, շնորհակալություն եմ իր եղբայր, Տեր օրհնեց ես, Տեր ծառայությունը, օրհնված լակ, լավ, ամեն ինչ լավ է, փառք Աստծո, Թավիթ ջան, մեզի գմիանա, Թավիթը մեզի գմիանա ֆրանսայեն, հրամե Թավիթ ջան. Ողջույն Նազարեթ եղբայրս. Լսում եք ես, լսում եմ ես. Շատ լավ, շատ լավ. Սիրելիները, շնորհավորում եմ ձեզ այս հրաշալի օրը, այս տարին Աստված բարգևեց ամեն մեկիս, շնորհավորում եմ ձեզ, դուք արդեն սկսել եք, մենք արդեն մի քանի ժամ արդեն մտել ենք նոր տարի, և իսկապես ուզում եմ, որ աղոթենք, որ Տերը այս նոր տարվա մեջ իր նոր օրհնություններով այցելի մեզանից յուրաքանչյուրին, որտեղ որ կանգ, և մի կարևոր բան կա, որ կուզենայի ասել Նազարեթ եղբայր, աղոթքը սա, որ ամեն մեկս լսենք Աստծո ձայնը, թե ինչ է Տերը մեզ ասում ամեն մի քայլի մեջ, և առաջնորդվենք այն ձայնով, այն հոգիով, որ Տերը ուզում է խոսի մեր սրտերի հետ։ Այնպես որ կուզենամ, որ աղոթենք, և ի սրտան շնորհավորում եմ բոլորից, ելիքույր եղբայրներ, որտեղ կաք, Եվրոպայում, Ամերիկայում, Հայաստան, Ռուսաստան, որտեղ որ կաք, Տերը թող առատապես օրհնի ամեն մեկիդ կյանքը, թող այս տարվա մեջ իսկապես մենք տեսնենք այն հրաշքները, այն զորությունները, որ չենք տեսել անցած տարիների մեջ։ Ուզում եմ աղոթենք Նազարեթ եղբայրես, և օրհնենք նույնպես ձեր ծառայությունը, որ Տերը էլ ավելի մեծացնի ձեր սահմանները, այն ինչ որ անում եք Փառք Աստծո, թող Աստված ավելիով օրհնի ձեզ, այն ժամանակը, այն կյանքը, որ դնում եք ձեր ծառայությունների մեջ, թող իսկապես Տիրոջ օրհնությունը, Տիրոջ Փառքը առաջնորդի ձեզ ամեն ժամանակ։ Սիրելի երկնային Հայ, շնորհակալ եմ քեզանից մեր բոլոր քույր եղբայրների համար, ովքեր աղոթում եմ, որ օրհնես այս նոր տարվա մեջ, որ իրավունք ես արել մեր ոտքերը դնելու այս 2023 թվականի մեջ, ով Տեր կաղոթեն այցելես և օգնես, որ մենք կարողանանք լսել Տեր քո ձայնը, որ կարողանանք շարժվել քո հոգով երկնային արքա, որ այն գործը, որ անում ենք տարբեր երկրներում, տարբեր քաղաքներում Տեր, թող իսկապես դա ունենա պտուղ, իմ Աստված աղոթում եմ, որ դու միշտ առաջնորդես քո զավակներին, որոնք իսկապես իրենց կյանքերը դրաս ծառայում են քեզ, երկնային Հայրս, բացի երկնքի օրհնության պատուհանները և այցելիր, և քո Սուրբ Հոգին թող առաջնորդի մեզ, մարդկային ոչ մի միտք, խորուրդ գործ երբեք թող չլինի, այլ միայն քո Փառքը առաջնորդի մեզ ամեն մի քայլի մեջ, ով Տեր, օրհնիր, որ այս նոր տարվա մեջ ունենանք նոր հաղթանակներ, և լսենք քո ձայնը, թե ինչ ես դու խոսում Տեր քո ժողովրդին, քո եկեղեցիներին, տուր մեզ լսող ականջ, և տուր մեզ հնազանդ սիրտ, իմ Աստված, որ ամեն քայլի մեջ քեզ փառավորենք, երկրպագենք ու ասենք միայն, դու ես արժանի փառավորվելու և մեծարվելու երկնային Հայր, Հիսուսի անունով օրհնում եմ բոլոր քույր եղբայրներիս, որտեղ որ կան, որ երկրի մեջ կան ու քեզ փառք են բերում, թող օրհնյալ անունդ փառավորվի Հիսուսի անունով, ամեն, ամեն, Տեր օրհնի ձեզ Նազարեթ եղբայրս, Տերը ձեզ օրհնի, Թավիթ ջան, շնորհակալություն, Աստված հետ օրհնի, հաջողություն, հաջողություն, Լուդեր եղբայրը արդեն քնած Տեր հոն է դագավին, Բարա, Լուդեր եղբայրս, բայց երթանկանի պաշտամունք ունի շուտով, այո, հասկանալի է, հասկանալի է, լավ, լավ, ցուն Լուդեր եղբայրը գոմանե գնաց խոսիլ մեզի, շատ լավ, ես իմ օրհնությունը սկսեմ բաժնեցիլ նոր դարբա արտիվ երեք արդու երբ մենիկ պահս կունենայի, դերոշ մեղ խնդրեցի, որ ինչ ուներ սելիկ ինձի մեզի նոր դարվա համար, և երբ Հովանո 15-րդ գլուխը գարտայի, այս երկու փարերը դուրս եկան, առաջինը Հիսուս սկսել է իր աշակերտներուն, մեզի իր հետևորդներուն, որ իր սերը մեր մեջ ըլը, որ գսե իմ սերը ձեր մեջ թող մնա, այդ սիրույն մեջ աջինք, և անգեց վերջը գսե, որպեսի ձեր ուրախությունը լմանըլը,
Ուրեմն ինձի համար այս էր օրհնությունը, որ Աստված մեր սրդերը իր սիրով լեցին է, այդ սերը, որ առանց պայմանի է, այդ սերը, որ ինքը որ մեզի հավիտենական սիրով սիրեց, այդ սիրով լեցին է, եւ որչափ մեր սերը ավելնա, այդչափ դերոջ ուրախությունը մեր սրդերում մեջ պիտի ավելնա։ Եվ Հիսուսի Պապական է, որ իր ուրախությունը մեր մեջ կդարյալ լլա։ Այնպես որ սեր ուրախություն նոր դարվա համար, եւ անշուշտ է շատ կաոթենք Հայաստանի համար, Արցախի համար, Լիբանանի, Սուրիայի համար, որ մեր հավատացի եղբայր քույրերը նեղության մեջ են, եւ անշուշտ պատերազմի երկիրներու համար, որ դերը ողորմի, եւ նոր դարին հայերուս համար արդության դարի մալա, ուր որ գտնվի հայերը։ Եվ այսալ ասեմ, որ քաչալերված ենք, վանանց, որ 10 տարի է գծարայինք, աստեղ հայ քաղաքի մեջ, աստո պարկ ուտանք, որ դերը աս վերջին շապատներ մեզի նոր հոգիներ բերա, որոնք իրենց տան մեջ դերը կդած էին, երդասարդ աղջիկներ, որոնք մեր գյանքը կարծես թե ասանք ուրախությամբ լեցուցին, տարբեր ուրախությունում, որ դերը դագավին իր հոգիով կգործե, հոգիներ կփրգե, նույնիսկ իրենց տան մեջ, եւ ասոնք աս երկու աղջիկները այնքան ուրախ են, որ հիմա հավալագից եղբայր քույրեր կդած են, որոնց հետ կնան հաղորդակցիլ եւ գաղոթեն իրենց ընտանիքներուն համար, այնպես որ Սուրբ Հոգին դագավին կգործե, կարեւոր մենք հավատարիմ ըլլանք, ցանիու սերմը հավատքով, որ դերը ինքն է, որ պիտի աջեցնե, դերը ինքն է, որ պիտի փրկե, եւ Աստված ամեն մեկս հավատարեն բայ, եւ որպես Փարի հովիվ իր ոչխարներ իր ցանը լսենք եւ իրեն հնազանդինք։ Ամեն, ամեն, ամեն։ Շնորհակալություն, շնորհակալություն ուրքույր, դերօրհնեք եւ յուդեր եղբորը, իսկապես օրհնություն եք մեր բոլորի համար։ Սիրում ենք ձեզ եւ օրհնում ենք Հիսուսի անունով, շնորհավոր նոր տարի։ Մենք ալ նմանապես բոլոր եղբայր քույրերուն շնորհավոր ենք, օրհնենք եւ գաղութենք, որ մենք միապանալն ինչպես որ դեր Հիսուս Պապակեցավ։ Ամեն, ամեն, ամեն։ Հիմա լսենք Պարպանքյան երկմը Լուսինե եւ Հեղինե Բադալյաններեն, միասին եկեք լսենք։ Մենք քեզի նայեմ ովքեր, միայն քեզի պաշտեմ ովքեր, առանց ետ նայելու հետև եմ քայլերի ովքեր, հետև եմ անվարան ովքեր, հետև եմ հարատև ովքեր, առանց ետ նայելու սիրեմ ներկայություն Հետև եմ հարատև
Հալելույա, հալելույա, հալելույա։ Սկանչելի, ողորմող, կտացող, մեր Դեր Հիսուս, մենք քո անունը կգանչենք Տեր այս նոր դարվա շեմին, գանկնած այսօր, Տեր գաղութենք հայ ժողովրդի համար, հայ ժողովրդի արդության համար, հայ ժողովրդի բժշկության համար, հայ ժողովրդի ազատագրության համար, հայ ժողովրդի համար, որ իրեն առաջին սերը նորոգվի իր մեջ, Եվ այսպես գրոնական դիսագադարություններու երևե երտալու, այլևս ճշմարիտ Աստծո երեսը փնտրե և անունը գանչե և հետևի ճշմարիտ Աստծուն և ծառայե ճշմարիտ Աստծուն, հնազանդի ճշմարիտ Աստծուն, հանձնվի ճշմարիտ Աստծուն, որպեսզի իր ճամփաները օրհնության ճամփաները լան, որպեսզի իր օրերը լավ լան, որպեսի օրերը օրհնված լան, օրհնե՛ր հայ ժողովուրդը, այցելե՛ր մեզ Տեր, հիշե՛ր Արցախի մեջ այդ արգելափակված ժողովուրդը, բաշարված ժողովուրդը, տուն հասիր իրենց, տուն ջեղկե այդ ճանապարհը և Տեր օգնություն հասու իրենց, Տեր գաղութեմ Հայաստանի համար, Հայաստանի ղեկավարներուն համար, Հայաստանի գրոնականներուն համար, տարբեր թիրքերու մեջ եղող Տեր առաջնորդներու համար, տուն այցելես զիրենք, տուն ողորմիս իրենց, տուն Տեր իրենց աչքերը պանաս, որպեսի օգնես, որպեսի քո ճշմարտության մեջ քալենք բոլորս, Տեր միայն այսպես չլավոր միայն եկեղեցի երթալով մենք միայն բարդականությունը կատարենք որպես անձ, այլ մեր կյանքեր ապրին Քրիստոսի համար, ամեն վայրկյան իր կամքը կատարելով, ամեն վայրկյան իր ցայնը լսելով, ամեն վայրկյան իրեն հետևելով, նաև Տեր մի մոռանալ Սպիրտի մեջի հայ ժողովուրդը, այցելե հայ ժողովուրդին ալ Տեր, ողորմիր Տեր և քո զորությունը դանկամ ևս ցուցուր, Տեր Հիսուս, շնորհակալ ենք այս բոլորին համար, փառք պատիվը քեզի գնձայենք, հալելույա, հալելույա, ամեն։ Ամեն, ամեն, ամեն։ Եկեք աղոթենք նաև Եվ խնդրենք Սուրբ Հոգու ներկայությունը, որ այստեղ գործի մեր կյանքերի մեջ և 2023 թվականին մենք պետքություն ունենք առաջնորդվելու Սուրբ Հոգով, որովհետև տեսնում ենք և զգում ենք, որ տարիները ավելի դժվարանում են, վիճակները ավելի չարանում են, հանգամանքները ավելի խստանում են և մարդիկ հեռանում են Աստծուց, մարդիկ չեն ուզում Աստծո անունը կանչեն, ուզում են զորությունը, բայց Աստծուն հնազանդություն չեն ուզում։ Եկեք սիրելիներ աղոթենք, աղոթենք այսօր, որպեսզի Սուրբ Հոգին հրավիրենք մեր կյանքերի մեջ։ Սուրբ Հոգի, ես կխնդրեմ հիմա, կհրավիրեմ քո ներկայությունը ամեն մի անձի մեջ, որ այստեղ այսօր ներկա է գտնվում և մեզ դիտում է Տեր, և մեզ պիտի նայի։ Տեր, կխնդրենք Սուրբ Հոգու ներկայությունը, որ իջնի այս անձերի վրա, Եվ կխնդրենք, որ քո մխիթարությունը դիճնի նրանց վրա, կխնդրենք Տեր, որ հոգնած և բեռնավորված մարդկանց ձեռքերը բարձրացնես, կխնդրենք Տեր, որ հիվանդները բժշկես, կխնդրենք Հայր,
որ մեր ցավերը մեր մարմիններից վերցնես։ Հայր, մենք գալիս ենք քո առջև եւ ուզում ենք խնդրել ու ասել, որ դու այսօր մենք քո կարիքը ունենք, որ դու այսօր գաս եւ վայցելես մեզ եւ անհատական խոսես մեզ մեր 2023-ի համար։ Մենք Տեր որպես անհատներ գալիս ենք քեզ եւ ուզում ենք խնդրենք, որպեսզի դու խոսք տաս մեզ այսօր։ Խոսք տաս, թե դու ինչ ունես այսօր մեզ 2023 թվականին։ Եվ կխնդրենք նաեւ խոսես, խոսես մեր հայազգի համար, խոսես Տեր որպես անգամ Սփյուռքի համար, որ ուրիշ երկրներում են ապրում։ Դու մեզ ընտրեցիր, մենք չընտրեցինք, որ հայ լինենք, դու ընտրեցիր, որ մենք հայ լինենք, դու ընտրեցիր, որ մենք այդ ազգությանը պատկանենք, դու դրեցիր սեր մեր մեջ հայազգի հանդեպ, բոլորս էլ Տեր սիրում ենք, սիրում ենք եւ ուզում ենք, որ մեր տեսնենք մեր ազգը բարգավաճի, մեր ազգը քրիստոնեության դառնա, մոտենա Հիսուսին, քայլի Աստուծմով, մենք ուզում ենք տեսնենք քո շարժը հայազգի մեջ, մենք ուզում ենք տեսնենք Սուրբ Հոգու շարժը հայազգի մեջ, մեր երիտասարդներն ենք բերում եւ ուզում ենք խնդրել, աղոթել երիտասարդների համար, Հայր Աստված, խնդրում ենք, որ ազատագրես երիտասարդները դիպրեսիայից, դրագներից, ազատի ով Տեր Հիսուս, թմրեմոլությունից, ազատի, ով Տեր սգավորներդ մխիթարի, ով Տեր Հիսուս, Սուրբ Հոգի, շնորհակալ ենք, որ դու մեզ չես թողել, մեր դժվարությունների հետ մեզ հետ ես, մաքրի մեզ, ատրաստիր մեզ այն ծրագիրների համար, որ դու պլանավորում ես մեր ամբողջ հայազգի համար։ Ձեզ ես բարձրացնում եմ իմ ձեռքերը, բարձրացնում եմ իմ ձայնը, խնդրելու եւ աղոթելու, որպեսզի դու լսես մեր աղոթքները, ողորմես մեր հայ ազգը, քո ներկայությունը իջեցնես։ Տեր, կխնդրենք, որ մենք առաջինը բարգավաճենք հոգևոր, հոգևոր բարգավաճում թող լինի Հայաստանում, քո հայտնությունները թող ստանանք, revival թող սկսի մեր հայազգի մեջ, արտնություն, այո, արտնություն թող սկսի մեր հայազգի մեջ։ Շնորհակալ ենք Տեր, որ դու բարձրացնում ես տկարներին, բժշկում ես հիվանդներին, եւ հիմա կխնդրեմ, որ քո Սուրբ Հոգով անգամ այս օրը, այս նոր տարվա առաջին օրը, առաջին ժամերը դու բժշկություններ անես, քո ներկայությունով այցելես, հուսահատներին հույս տաս։ Դու ես կյանքի աղբյուրը, դու ես կյանքի աղբյուրը, մենք ուր գնանք քեզանից բացի, ումից պիտի խնդրենք, դու ես կյանքի աղբյուրը, մենք քեզանից ենք խնդրում, եւ խնդրում ենք, որպեսզի քո կյանքիդ աղբյուրները հիմա բխա եւ օգնես մեզ Տեր, պահիր մեր հավատքը, պահիր, որպեսի զորավոր կենանք 2023-ում մեջ։ Հիսուսի անունով խնդրեցի, ամեն։ Ամեն եւ ամեն եւ ամեն, հալելույա, հալելույա։ Սիրելիներ, այս երգնա լսենք Երանիան ասկին, որին ասվածն է Տերը, հայ ժողովուրդն է, որ Աստծո երեսը կփնձի այսօր, հալելույա։ Միասին լսենք այս երգը, թող Տերը բարավորվի, մեծարվի, հալելույա։ Երանի այն ասկին, որի աստվածն է Տերը, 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 Երանի այն ասկին, որի աստվածն է Տերը,
Ել իր աստված, որ պարչեն թշնամիները քո Ել իր աստված, թող կորչեն սուտ աստվածները բոլոր Ել իր աստված, որ պարչեն թշնամիները քո Ել իր աստված, պահպանին մեր սահմանները Երանի այն ազգին, որի աստվածն է Տերը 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 Երանի աստված, որ փախչեն թշնամիները Ել իր աստված, թող փախչեն սուտ աստվածները բոլոր Ել իր աստված, որ փախչեն թշնամիները քո Ել իր աստված, պահպանին մեր սահմանները բոլոր Որ պարչեն թշնամիները քո Ել իր աստված, պահպանին մեր սահմանները բոլոր Ել իր աստված Ել իր աստված, պահպանին մեր սահմանները բոլոր Ել իր աստված, պահպանին մեր սահմանները բոլոր Երանի հայ ազգին, որի աստվածն է Տերը Երանի հայ ազգին, որի աստվածն է Տերը Երանի հայ ազգին, որի աստվածն է Տերը Երանի մեր ազգին, որի աստվածն է Տերը Երանի այն ասքին, որին ասված է Տերը, հալելույա, ըլլանք այն ժողովուրդը, որու ասված է Տերը, Հիսուս Քրիստոսը, ըլլանք այդ ժողովուրդը, հայ ժողովուրդը, որ սիրենք ասված, պաշտենք ասված, երկրպագենք ասված, հալելույա, շնորհակալ ենք սիրելիներ, որ մեզի հետ հետևեցաք, այո, տեխնիկական դժվարություններ ունեցանք, հանգամանքներ ունեցանք, Բայց գրցանք հաղթահարել Փառք Տիրոջը և գրցանք այս երեկոն ամբողջացնել մի քանի դժվարություններ ունենալի հետ, բայց Տերը բարի է, Տերը ողորմող է, Տերը կտացող է, շնորհակալություն ձեզի, որ վստահեցաք, հետևեցաք, օրհնվեցաք, ձեր մասնակցությունն ամեզի օրհնություն եղավ, մինչև հաջորդ հանդիպում, Տերը առատորեն օրհնեցեզ, մնացեք Աստծո խաղաղության մեջ, հալելույա, Հիսուս Քրիստոսի անունով գոհնեմ ձեզ բոլորդ, ամեն։